Բարի երեկո հարգելի հայրենակիցներ, շնորհակալություն կրկին ARPA Telegram ալիքին միանալու համար։ Դրանք ովքեր նոր են միացել ARPA Telegram այն ալիքին, մի փոքր ներկայացնենք ARPA-ի առաքելությունը եւ նպատակները։ Սոնա ջան, խնդրեմ, խոսքը քեզ եմ տալիս։ Բարի երեկո հայեր, շնորհակալություն Պողոս ջան։ Մեկ երկու բառով ներկայացնեմ մեր ARPA-ի մասին եւ այնուհետեւ անցնենք մեր հյուրին ներկայացնելու։ Եվ այսպես Արցախյան երկրորդ պատերազմից հետո Հայաստանի եւ Սփյուռքի մի խումբ հայրենասերներ միավորվեցին մեկ ընդհանուր համահայկական նպատակի շուրջ՝ անել ամեն հնարավոր բան՝ լուծելու Հայաստանի եւ Արցախի առջև ծառացած խնդիրները, աջակցելու Հայաստանի տնտեսական ծրագրերի իրականացմանը, կանգնել զինվորի կողքին եւ քայլեր ձեռնարկել ազգ բանակ հայեցակարգի եւ դրա շուրջ մեր ջանքերը համախմբելու ուղղությամբ։ Այս ամենն իր գործ դնելու նպատակով էր, երբ մենք հայերի միավորման ուղղությամբ մեր առաջին քայլերն արեցինք Telegram-ային հարթակում, ստեղծելով ARPA Telegram-ային խումբը, որի առաքելությունն էր աշխարի տարբեր ծայրերում ապրող հայերից ստեղծել մի մեծ միասնական ուժ, օգտագործել Սփյուռքի ներուժը ի նպաստ հայրենիքի, նրանց ուղղակիորեն ներգրավել հայրենիքում կատարվող իրադարձությունների քննարկման ու քննդրել լուծումներ երկրի տարբեր ոլորտների զարգացման ուղղությամբ։ Այս նպատակով է, որ խմբի բացվելուց ի վեր հաճախակի կազմակերպում ենք Հայաստանում եւ Սփյուռքում մեծ ճանաչում ունեցող հայ հասարակական գործիչների, հայ առաքելական եկեղեցու հոգեվոր առաջնորդների եւ կրթության ու արվեստի նվիրյալների հետ հարցազրույցներ, եւ դրա միջոցով փորձում ենք հայության շրջանում հնարավորինս շատ տարածել ազգաճանաչողությունը, ազգասիրությունը, քրիստոնեական արժեհամակարգի եւ հատկապես հայոց լեզվի պահպանումը։ ARPA Telegram-ային խմբով հիմք կդրվի ARPA բարեգործական հիմնադրամի ստեղծմանը, որի կանոնադրության մեջ եւ կայքեջում մանրամասն հստակ եւ թափանցիկ ձևով զտեղված կլինեն ARPA-ի նպատակներն ու առաքելությունը։ Այսքանը ARPA-ի մասին, հագիրճ։ Շնորհակալություն Սոնա ջան։ Դե ինչպես արդեն տեղեկացրել ենք, այս երեկոյի մեր հյուրն է Արևելագետ, մասնավորապես Թուրքագետ եւ Ադրբեջանագետ, պատմական գիտությունների տեխնացու Վարուժան Գեղամյանը։ Բարի երեկո, պարոն Գեղամյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Գեղամյան, մեր հաղորդման ֆորմատը այսպիսին է, սակայն չգիտեմ, եթե դեմ չեք լինի, կարող ենք փոփոխել։ Այսպես ARPA Media կողմից կան բազմաթիվ հարցեր, որից հետո մեր մյուս մասնակիցներին եւս կարող ենք ամիջական, հա, հարցազրույցի մասնակից դարձնել։ Սակայն եթե դեմ եք, մենք կարող ենք լսել ամիջապես ձեզ ու կընտրել, չնայած մենք ունենք բազմաթիվ հարցեր, ինչպես եք ցանկանում։ Հետևենք ձեր ձևաչափին, ձեր ֆորմատին։ Շնորհակալություն։ Պարոն Գեղամյան, թերևս վերջին, հա, 10 օրվա ընթացքում հնչած ամենա տարբեր կարծիքներն էին, լսեցինք տարբեր փորձագետներին։ Այսպիսով, հա, Բայդենը դարձավ Ամերիկայի առաջին նախագահը, ով 1915 թվականին 1.5 միլիոն հայերի սպանություններն անվանեց ցեղասպանություն։ Մինչ օրս Սպիտակ տունը խուսափում էր այդ եզրից, այսինքն Թուրքիայի հետ հարաբերությունները չփչացնելու համար, սակայն կան տարբեր պնդումներ, ըստ որի այսպես ԱՄՆ-ի նախագահի հայտարարությունը իրավական հետևանք չի ունենա, դա միայն խորհրդանշանական քայլ է, սակայն մյուս կողմից Բայդենի հայտարարությունը կարող է ազդել տարածաշրջանում աշխարհաքաղաքական իրավիճակի վրա, այսպես ընդհանուր առմամբ։ Կցանկանենք լսել ձեր կարծիքը, շնորհակալություն։ Շատ լավ, նորից շնորհակալություն եմ հայտնում հրավերի համար, ինձ համար միշտ մեծ ուրախություն է մեր հայրենակիցների հետ զրուցելու հնարավորություն ունենալ։ Այնպես որ այս դեպքում ողջունում եմ ձեզ բոլորի աշխարհի որ անկյունում էլ որ այս պահին հանգրվանած լինեք։ Գալով բուն հարցին, ապա ես առաջարկեմ, որ այդ հարցը դիտարկվի ոչ թե հայ-թուրքական կամ հայ-ամերիկյան հարաբերությունների համատեքստում, այլ առաջին հերթին տեղի ունեցածը անհրաժեշտ է քննարկել եւ դիտարկել թուրք-ամերիկյան երկկողմ հարաբերությունների համատեքստում։ Այսինքն այն, ինչ որ տեղի ունեցել, դա առաջին հերթին վերաբերում է ոչ թե Հայաստանին կամ հայությանը, այլ առաջին հերթին վերաբերում է Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Թուրքիայի երկկողմ հարաբերություններին։ Ինչպես դες հայտնի է, այդ երկու երկրները բավական երկար համագործակցության, լայն համագործակցության պատմություն ունեն,
Սակայն վերջին տարիներին երկու տասնամյակներին թուրքական իշխանությունները փորձում են այդ համագործակցության ձևաչափը մի քիչ փոփոխել։ Եթե նախկինում այդ համագործակցությունը այսպիսի տեսք ուներ, Ամերիկայի Միացյալ Նահանգները որոշում է ինչպիսին պետք է լինի հարաբերությունների բնույթը, իսկ թուրքական կողմը ստիպված էր դրան համակերպվել կամ հնարավորինս համակերպել դրան, հա։ Վերջի 20 տարիներին թուրքական ներկայիս հատկապես իշխանությունը Էրդողանի գլխավորությամբ փորձում է այդ այսպես անհավասար հարաբերությունները փոփոխել լիոքուտ Թուրքիայի, այսինքն փորձել էլ ավելի շատ ավելի անկախ լինել թե երկկողմ հարաբերություններում եւ թե այն բազմակողմ հարաբերությունների ձևաչափում, որոնցում առկա է մի կողմից Միացյալ Նահանգները, մյուս կողմից Թուրքիան։ Սա բերում է բազմաթիվ խնդիրների, դες հավանաբար հայտնի է, որ վերջին 3 հատկապես տարիներին թուրք-ամերիկյան հարաբերությունները շատ լարված են, երկու կողմերը ամենատարբեր գործիքակազմերի են դիմում, ամենատարբեր քայլերի են դիմում, որպեսզի կարողանան մեկը մյուսին ստիպեն ավելի կարուցողական լինել բանակցություններում, այդ բանակցությունները վերաբերում են ամենատարբեր հարցերի, տարածաշրջանային հարցերից մինչև ավելի մեծ աշխարհակահական խնդիրներ, Ռուսաստանի հետ հարաբերություններ եւ այլն, եւ սա է պատճառը, որ ըստ էության մենք անընդհատ տեսնում ենք երկու կողմերից այսպես խփելու փորձեր մեկ-մեկու, հա, ներողություն եմ խնդրում այսպես կենցաղային բառիս համար, դուք տեսնում եք, որ մի կողմից օրինակ Թուրքիայի Հանրապետությունը կարող է ցուցադրական կերպով գնել ռուսական զին տեխնիկա, միևնույն ժամանակ կարող եք տեսնել, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները, ասենք, պատժամիջոցներ են սահմանում իր գլխավոր գործընկերներից մեկի, հա, Թուրքիայի նկատմամբ։ Ուրեմն այսպիսի քայլերը առաջին հերթին միտված են երկու կողմի միջև հարաբերություններում առավել հարմարավետ դիրք ստանալու համար։ Եվ այս պարագայում վերջին ամիսների տրամաբանությունը հաշվի առնելով, ինչ որ առումով միանգամայն օրինաչափ էր Բայդենի կողմից այդպիսի հայտարարությունը, իմիջերոթ եթե դուք ուշադրություն դարձրել եք այդ հայտարարությանը նախընթաց մոտ երկու շաբաթ հետևողական ամերիկյան կողմը հուշում էր այն մասին, որ իրենք օգտագործել են ցեղասպանություն եզրը, եթե նկատել եք նաև բուն այդ հայտարարությունն անելուց առաջ հեռախոսազրույց տեղի ունեցավ Էրդողանի եւ Բայդենի միջեւ, որտեղ արդեն իսկ հայտնել էր ամերիկյան կողմն այն մասին, որ տարածել էր, սա ինչին էր ուղված, հնարավորինս մեղմացնելու, հա, որպեսի, այսինքն խնդիր դրված չէր Թուրքիային այնպես հարվածել, որ դա անդառնալի հետևանքներ ունենա, խնդիր էր դրված դրա միջոցով ստիպել Թուրքիային մի փոքր կարուցողական ավելի լինել թուրք-ամերիկյան հարաբերություններում։ Ուրեմն առաջին եւ հիմնական ասելիքս, հիմնական մեկնաբանությունս, եթե ամփոփելն եմ, հետեւյալն է. հայոց ցեղասպանության տերմինի կիրառությունը Բայդենի աշխատակազմի կողմից ուղղված էր թուրք-ամերիկյան հարաբերություններին եւ շատ քիչ բան ուներ ընդհանուր Հայաստանի ու հայության հետ։ Անշուշտ, այստեղ պետք է շեշտել այնուամենայնիվ, որ այդ հարցում, որպեսզի հենց այդ գործիքակազմը կիրառվի ամերիկյան վարչակազմի կողմից, մեծ ներդրում է ունեցել հայկական համայնքը, որը ինչ որ առումով փակել է շրջափուլը։ Հիմա, բայց անդրադառնանք, այսպես ասած, մեզ, հա, իսկ այնուամենայնիվ մեզ համար ինչ որ բան փոխում է սա, թե ոչ։ Ես կարծում եմ, որ այո, այնուամենայնիվ Վարուժան ջան, միկրոֆոնիդ վրա կսխմես։ Լսվում է։ Նոր չի լսվում։ Ա, որտեղ չի լսեցիք։ Որը սկսեցիր մեր հայերը։ Շատ լավ, շատ լավ։ Ուրեմն անդադառնանք մեզ, հա, ինչպես դուք հարցի մեջ նշեցիք, ուրեմն մասնագետներ կան, որ նշում են, որ սա ոչինչ մեզ չի տալու, ես այդպես չեմ կարծում, ես կարծում եմ, որ սա մի քանի առումով մեզ համար հետաքրքիր եւ կարեւոր է։ Հիմա փորձեմ շատ արագ թվարկել դրանք, եթե կարիք լինի առավել կմանրամասնեմ։ Առաջին հերթին սա, այսպես ասած, մեր
միջազգային ճանաչման ուղված մեր պայքարի մեջ մի ցիկլի ավարտ, մի շրջափուլի ավարտ է, որը կարելի ասել ամփոփվեց այս հայտարարությամբ։ Ուրեմն, այս մի փուլն ավարտելուց հետո պետք է սկսվի հաջորդ փուլը։ Ինչպիսին է այդ հաջորդ փուլը, օրինակ հայկական Ամերիկայի հայկական կազմակերպությունները կամ պարզապես անհատներ կարող են այս հայտարարությունը որպես հիմք ընդունել և ուրեմն օրինակ դիմեն դատարաններ, իսկ դատարանները դիմելը էական է ոչ թե նրանով, թե ինչով կավարտվի դատը, այսինքն կշահես այն թե ոչ Թուրքիայի դեմ, այլ ինքնին դա արդեն Թուրքիայի համար խնդրահարույց է, որովհետև պատկերացնում եք թուրքական պետության դեմ, օրինակ 100 հատ մեծ դատ է ու բարդ դատ է բացվում ամերիկյան դատարանում։ Սա թուրքական կողմից ինչքան էլ չլինի, այնուամենայնիվ ռեսուրս է որոշակի խլում, եւ այդ ռեսուրսը բնականաբար որևէ պետություն չի ուզի, որ ծախսի այդ պահին, հա։ Սա մեզ համար մի փոքրիկ, այսպես ասած, հնարավորություն է ուժեղացնելու մեր գործիքակազմը թուրքական կողմի վրա ճնշում գործադրելու համար։ Ինչու է սա կարևոր։ Սա կարևոր է, նորից եմ ասում, ոչ թե ինքնին այն բանի համար, որ այդ դատի միջոցով օրինակ, ասենք, ինչ որ մարդիկ կամ կազմակերպություններ կարող են գումարային փոխհատուցում ստանալ, փոքրիկ, հա, դրանք շատ լուրջ բաներ չեն, այսպես այն կորստի համեմատ, որ մենք արձանագրել ենք, բայց սա Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կոնտեքստում մեր ձեռքին, հայերիս ու Հայաստանի ձեռքին եղած քիչ գործիքներից մեկն է, որով մենք կարող ենք թուրքերի վրա փոքրիկ ճնշում գործադրել։ Ուրեմն սա առաջնային ճնշման գործիք չէ, բայց էական է, իսկ քանի որ մեր դեպքում մենք ունենք ռեսուրսների նվազություն, ռեսուրսների սակավություն, այսպիսի ամեն գործիք մեզ համար էական, ուրեմն ուղակի սրա մասին չխոսել պետք չէ, եւ անշուշտ սա այս փաստը կամ այս հանգամանքը հաստատվում է նաև ուրեմն թուրքական կողմի արձագանքով, որտեղ թուրքերը շատ լավ հասկանում են, որ այսպիսի հետևանքներ դա կարող է ունենալ, նույն այդ բազմաթիվ տասնյակ կամ հարյուրավոր դատերը, որ բացվեն, դա իրանցից խլելու է ռեսուրս, հա, եւ իհարկե նրանք եւս փորձում են, այսպես ինչպես նաև որոշ հայ շրջանակներ փորձում են ասել, դե որ սա կարևոր չէ, եկեք սա սրա վրա ընդհանրապես չկենտրոնանանք, ոչ, այդպես չէ, եւ հետեւաբար սա մեզ համար ոչ, նորից եմ ասում, առաջնային, բայց էական նշանակություն ունի։ Եվ վերջապես երրորդ կողմն էլ կա, այսպես երրորդ հանգամանքն էլ կա, Հայաստան ցեղասպանության միջազգային ճանաչումը բնականաբար չի կասեցնում մեր դեմ նոր հանցագործությունները, բայց մեզ համար էական է այնքանով, որ այն ինչ որ առումով փոքրիկ զսպիչ մեխանիզմ է դնում այլ հարցերում հայկական դիրքորոշումը տարածաշրջանում առաջ տանելու համար։ Այսինքն, եթե օրինակ եւս մի երկիր է ճանաչում ու գնալով ճանաչման ճանաչող երկրների կամ համայնքների թիվը մեծանում է, դա մեզ համար այսպես հենման կետ է մեր այլ խնդիրներ լուծելու համար։ Հա, դիցուք օրինակ հայոց ցեղասպանության հարցը, այս պահին այն հենման կետն է, որի վրա կարող են կառուցվել հայ սաուդյան, այսինքն Սաուդյան Արաբիայի հետ Հայաստանի հարաբերությունները, ու հենց սաուդների առաջարկով, հա, եթե հետևել եք վերջին 3-4 տարիներին, կտեսնեք, թե ինչքան հետևողական է մուսուլմանական աշխարհի եստեղության գլխավոր երկրներից մեկը, առաջատար երկրներից մեկը, փորձում հայոց ցեղասպանության թեման օգտագործել Թուրքիայի դեմ իրենց քաղաքականությունը վարելու համար։ Ուրեմն, եթե մենք հրաժարվում ենք այս թեմայից ու սրան կարևորություն չենք տալիս, այդ հիմքը, որով օրինակ մենք կարողանք սաուդների հետ համատեղ հակաթուրքական այսպես յուրահատուկ դաշինքի մեջ մտնենք, այդ հիմքը վերանում է, հա։ Դե էլ չեմ խոսում, բնականաբար իսկ կարիք չկա ձեզ ասելու, թե ինչքան կարևոր է թարապես այսպես արդարացի հարցի այսպես բարոյական կողմը եւս, չեմ ասում, որ դրանով ինչ-որ բան է լուծում, բայց այնուամենայնիվ լավ բան է, երբ որ այսպես արդարությունը արձանագրվում է եւ մեր դեմ կատարված հանցագործությունը եւս մեկ անգամ հաստվում է։ Այնպես որ եթե այսպես շատ հակիրճ փորձեմ լինել, սա սրանք են հետևանքները, եւ այսպես եմ ես տեսնում այս իրավիճակը։ Շնորհակալություն պատասխանի համար, պարոն Գեղամյան։ Պարոն Գեղամյան, մի փոքր արձագանք, հա, հիմա եթե ստացվում է ոն նման, ասենք, զարգացումներ, որոշ փորձագետներ նույնիսկ գնացին դեպի մաքսիմումը, այսինքն, հա, որոշները երազում են նաև Վիլսոնյան, հա, Հայաստանի մասին, որքանով է դա իրատեսական ըստ ձեր կարծիքով։ Այս պահին եւ մոտապես մեր բոլորի ապրած տարիների ընթացքում իրատեսական չէ, այսինքն դրա մասին խոսելը այս պահին բանի ժանրից է, այսպես երազանքների ժանրից է, բայց
ինչպես ասում են, երազել միշտ էլ պետք է, այսինքն երազելը այսպես այն որ մենք միշտ մշտապես հայության ու Հայաստանի քաղաքականության հիմքում պետք է դնենք հայկական լեռնաշխարհում մեր պատմական հայրենիքում մեր ներկայության վերականգնման հարցը դա մեր համար քաղաքական նշանակություն ունի եւ ուրեմն ասել որ չգիտեմ վերջ այլևս բան մենք այսքան տարածք ունենք եւ այլն հա դա իհարկե սխալ է բայց միևնույն ժամանակ պրակտիկ իրական քաղաքականությունը ենթադրում է որ այս պայն մենք ունենք շատ ավելի հրատապ հարցեր որոնք շատ մեծ ժամանակ ու ռեսուրս են մեզնից խրելու դրանից առաջնայինը անշուշտ այս պահին Արցախի մնացած հատվածի պահպանությունն է դրա նորից ընդլայնումն է Սյունիքի անվտանգության ապահովումն է Հայաստանի շուրջ Ուրեմն անվտանգության նոր միջավայրի ձևավորումն է, որովհետև գիտեք, որ այս պահին այն բացառապես հիմնված է միմիայն ռուսական կողմի վրա, ինչը ճիշտ չէ ոչ մի պետության դեպքում, Հայաստանի դեպքում առավել եւս, այնպես որ մենք ունենք առաջնային խնդիրներ, որոնք, այսպես ասած, եթե բանով, հա, բիզնես լեզվով ասեմ, առաջիկա մեր մի 20-30 տարվա գործը այս պահին կա, հա, իսկ ինչ կլինի հետո, կախված է նրանից, թե ինչպես մենք կհաջողենք այս առաջնային այս մի առաջին փուլը փակել։ Շնորհակալություն։ Պարոն Գեղամյան, թերևս եւս մեկ անհանգստացնող թեմա կամ թեմաներից երևի ամենակարևոր այս պահին Հայաստանի Հանրապետության ներկայիս իշխանությունների, հա, պրոթուրքական քաղաքականությունը, հա, մանրամասնենք մի փոքր, որոնք են դրանք, ինչ վտանգներ են դրանց իրենք մեջ ներառում։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Եկեք փորձենք մի քանի այսպես մի քիչ ավելի գիտական կամ մասնագիտական լեզվով արձանագրումներ անենք ու հետո դրանց շուրջ միասին վելուցենք։ Առաջին հերթին, սիրելի հայնակիցներ, մենք պետք է փաստենք մի կարևոր հանգամանք։ Այլևս հարավային Կովկասում, այդ թվում նաև Հայաստանում, թուրքական գործոնը առկա է ըստ էության բոլոր 3 երկրների ներքին քաղաքականության մեջ։ Այսինքն մինչև 2020 թվականի սեպտեմբերի 26-ը, մինչև պատերազմը, Վրաստանում եւ Ադրբեջանում բնականաբար թուրքական արտաքին քաղաքականությունը կարողանում էր ուրեմն ներգրավել այս կամ այն ձևով ներքին քաղաքականության մեջ։ Այսօր Հայաստանում առաջին անգամ ստեղծվել է մի իրավիճակ, որ Հայաստանում եւս ներքաղաքական գործընթացներին անուղակի ձևով մասնակցում է Թուրքիան։ Դա արտահայտվում է նույնիսկ ամենապարզ ձևով, մինչև երբևէ չի եղել 30 տարիների ընթացքում որևէ դեպք, որ Հայաստանի ներքաղաքական որևէ խնդրին թուրքական կողմից լիներ արձագանք, ինչպես նաև sense ասած հուշում, թե ինչպես պետք է ճիշտ, ինչպես է ճիշտ վարվել։ Այդպիսի փորձեր եղել են 90-ականների սկզբին Թուրքիայի կողմից, որոնք շատ արագ կասեցվել են եւ հայաստանյան շատ կոշտ արձագանքով եւ հայաստանի դաշտակիցների կոշտ արձագանքով առաջնորդին Իրանի եւ Ռուսաստանի։ Հիմա մենք տեսնում ենք, օրինակ Թուրքիայի արտգործ նախարարությունը կարող է ասել, թե որն է Հայաստանի համար օրինակ քաղաքական ճգնաժամը լուծելու ճիշտ ձևը ըստ իրենց, եւ ցավոք սրտով պիտի արձանագրենք, որ իրենց հուշումները ամբողջությամբ համընկնում են Հայաստանի Հանրապետության դեֆակտո իշխանությունների կողմից վարվող քաղաքականության հետ։ Այսինքն, օրինակ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ասում են, որ պետք է լինի ընտրությունը, մենք պետք է դա անցկացնենք, դա հաստատում է թուրքական կողմը արտգործ նախարարի մակարդակով, ասելով, որ մենք ողջունում ենք ներկայիս կառավարության որոշումը, ուրեմն ընտրությունների միջոցով լուծել հարցը։ Ինչպես ասում, սա աննախադեպ է, այդպիսի բան չկա։ Ուրեմն, եթե առանց նույնիսկ գնահատական չտանք, այլ ուղղակի փաստերն արձանագրենք, ապա թուրքական կողմը առաջին անգամ հնարավորություն է ստացել խաղալ ներքաղաքական դաշտում։ Ուրեմն, սա մեկ։ Երկրորդ հանգամանքն այն է, որ սա էլ է քաղաքագիտական օրինաչափություն, կապիտուլյացիայի ենթարկված ցանկացած իշխանություն, այդ կապիտուլացիան շարունակում է կրել իր վրա, եթե ուրեմն այն մնում է, զբաղեցնում է նույն այն պաշտոնը, որ ունենում էր մինչև կապիտուլացիա։ Այսինքն, նոյեմբերի 9-ից հետո նույն մարտիկ են բանակցում թուրքական եւ ադրբեջանական կողմերը, այս դեպքում իմաստ չկա շատ առանձնացնելու, ուրեմն թուրքական կողմերի հետ բանակցում են նույն մարտիկ, որոնք որ գնացել են այդ կապիտուլացիոն համաձայնագրի ստորագրմանը։ Հետևաբար
Պարզ է, չէ՞, որ եթե դու արդեն պարտվածի դիրքերից ես, քեզ արչեր քո արչեր դրված ցանկացած նոր նախապայմանի դու չես կարող հակադրվես, որովհետև մինչև այդ դու արդեն զիջել ես քո, այսպես ասած, պայքարելու դիրքը, դու համաձայնվել ես այն ձևաչափին, որը քեզ առաջարկել են։ Դա շատ նման է, եթե ասենք մի քիչ կենցաղային տիրույթ տանենք, դու գնացել ես կռիվ անելու, քեզ ասել են, որ դու իրավունք ունես մենակ մոտը դանակ ունենալ, բայց քո դիմացին ունի ոչ միայն դանակ, այլ նաև ասենք հրազեն իր մոտ, հա, չէ, ատրճանակ ունի, եւ դու էլ չես կարող քեսից ասել, գիտեք, ես չեմ համաձայնվում, որովհետեւ արդար չէ եւ այլն, այսինքն դու պիտի կատարես այն պայմանը, որով որ համաձայնվել ես նստել բանակցությունների սեղան, եւ ցավոք սրտի այն փաստաթուղթը, որ նոյեմբերի 9-ին ստորագրվել է, դրանից հետո այդ փաստաթուղթի մենք իրականացման, այսինքն գրված եւ չգրված տարաբնույթ կետերի ուրեմն ակնատեսն ենք լինում վերջին 6 ամիսներին, հա, դրանից ամենակարևորը թերևս արդեն որը դեռ չի եղել, դա Սյունիքով թուրքերին միջանցք տրամադրելու հարցն է, որը նաև փաստաթղթում կա արձանագրված ցավոք սրտի, եւ ինչպես տեսնում եք, այս հարցում հայկական կողմի եւ Թուրքիայի ու Ադրբեջանի պաշտոնական կողմի արտահայտած մտքերը, թեզերը, հիմնավորումները ամբողջությամբ համընկնում են, հա։ Ինչու է այսպես արվում, ես չեմ ուզում այսպես ձեր մոտ այսպես հատուկ շատ գնահատական տալ ու ասել, որ գործունենք դավաճանությանը, թեև ես հոգուս խորքում դրանում այլևս համուզված եմ, բայց այնուամենայնիվ, եթե փորձեմ զուտ մասնագիտական տիրույթում մնալ, ապա մենք գործունենք պարտված կողմի շարունակական պարտության հետ, այսինքն այլ բան չի կարող անել, երբ որ մի կողմ, որը մի անգամ արդեն ստորագրել է հնարավորինս ամենավատ հնարավոր համաձայնագիրը, եւ բնականաբար դա նաեւ գտնում է այսպես արտաքին արձագանք, այսինքն պարզ է, որ հայկական Հայաստանի ներկայիս իշխանությունների քաղաքականությունը հատկապես միջանցքի եւ սահմանների բացման հարցում, քանի որ ամբողջությամբ համընկնում է Թուրքիայի ու Ադրբեջանի շահերի հետ, դա նշանակում է, որ այդ երկու կողմը այսպես մտահոգված են, որպեսզի հայկական ներկայիս իշխանությունները չգնան եւ դրանց չփոխարինեն նրանք, որոնք որ չեն պատրաստում կատարել թուրքական նախապայմանները։ Եթե շատ շատ կարճ սա է իրավիճակը, ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ սրան այս պահին լուրջ հակազդեցություն դեռևս չկա, այսինքն հայաստանյան քաղաքական դաշտը շատ ճգնաժամային իրավիճակում է, որի պատճառով մենք տեսնում ենք, որ ասենք այս պահին միայն սյունեցիներն են ըստերության պայքարում, որ Սյունիքով այդ թուրքական կործանարար միջանցքները չլինեն, որովհետև Սյունեցին, որը տեղում է ապրում, հասկանում է, թե ինչ կլինի, եթե այդ միջանցքները բացվեն, իսկ ասենք Երևանում պայմանական Սարյան կամ Աբովյան փողոցում սրճարանում նստած մարդը կարող է եւ դա չպատկերացնել, որովհետեւ հատկապես եթե իշխանությունը ամեն օր կրկնում է, որ դրա մեջ ոչ մի վատ բան չկա, ոչ մի խնդիր չկա, ամեն ինչ շատ լավ է լինելու, խոստանում է, այսպես ասած, երկնքից մանանա, հա։ Միջդեռ ասենք այս պարագայում ամբողջ եւ քաղաքական եւ դիվանագիտական հնարավոր բոլոր հարթակներում թուրքական եւ ադրբեջանական կողմը այս պահին գեր մեծ ճնշում են գործադրում Հայաստանի եւ Հայաստանի դաշտակիցների վրա, որպեսի հայկական կողմը Սյունիքով այդ միջանցները տրամադրի, որովհետեւ դա իրենց համար աշխարհակահաղական, տնտեսական, ռազմական, ռազմակահաղական բոլոր առումներով թերևս ավելի կարևոր է, քան Արցախը։ Եվ եթե այսպես փորձեմ բանաձևել, ապա կարող եմ ասել, որ այն ինչ որ տեղի ունեցել սեպտեմբերին, իրականում դա երկու գործողությամբ մի նախագիծ է, որի առաջին փուլը Արցախն էր, երկրորդ փուլը դա այդ Սյունիքով միջանցքի այսպես բացումն է, որը արկա թուրքական արտաքին քաղաքականության ծրագրերում պաշտոնապես կա, հələ չեմ խոսում ոչ պաշտոնապեսի մասին, ավելի քան 100 տարի, 1919 թվականից այդ Սյունիքի, եթե թուրքական կողմն ասում են, այն ժամանակ ոսմանյան կայսրն ասում էր, որ եթե մենք չենք կարողանում Սյունիքը նվաճել, այն ժամանակ դա անում էր Գարեգին Իշդեը, դա պահում էր Գարեգին Իշդեը, ասում են, եթե մենք չենք կարողանում Սյունիքը վերցնել տալ Ադրբեջանին, ապա մեզ մնում է ուրիշ բան անել, գոնե տեղով ճանապարհ ստանալ։ Հա, հիմա փաստացի իրենք այդ 100-ամյա պլանի կատարման, իրագործմանը շատ մոտ են կանած, եւ եթե
ես համոզված եմ, որ թե հունիսին հաջողվի ներկայիս դե ֆակտո իշխանությունը վերարտադրվել, ապա տարվա վերջին մենք կունենանք այդ միջանցքը, իսկ դա նշանակում է, որ կարելի է սկսել հետհաշվարկը, թե երբ ենք կորցնելու Սյունիքը։ Շնորհակալություն, պարոն Գեղամյան, այնուամենայնիվ մի փոքր արձագանք, այստեղ խոսքը ոչ միայն Թուրքիա և Ադրբեջանի մասին էր, երևի թե Մամուլում շատ քիչ տեղեկատվություն կա, սակայն խոսքը մարտի 31-ի թուրքական խորհրդի գագաթնաժողովի մասին է։ Տեսեք, այսինքն ինչ է ստացվում, որ գրեթե մնացած երկրները, հա Միջին Ասիա, Ղազախստան, Ուզբեկստան, Ղրղստան և մնացած այլ մասնակիցները, հա թուրքալեզու, գրեթե ունեն այն պնդումները, որ կարելի ասել այդ Սյունիքի միջանցքը արդեն այդ խնդիրը լուծված է և քննարկում են ընդհանուր ներդրումային գործընթացի մասին, այսպես համաշխարհային նոր շուկաներ ձեռք բերելու, չգիտեմ, Չինաստանի, Թկաստանից դեպի Եվրոպա և հակառակը։ Այսինքն ինչ է ստացվում, որ կարելի ասել այդ խնդիրը լուծված է, այսպես թուրքալեզու աշխարհի համար և հետագայում, հա, այսպես չէ, ես նախասել որ այդ լուրը առաջինը ես եմ տարածել, այնպես որ շատ մանրամասն եմ, գիտեմ ինչ է քննարկվել այդտեղ, միանգամայն ճիշտ է, այո, կա աշխատանք, ես էլ նշեցի, որ կա աշխատանք ամենատարբեր ֆրոնտներում, ամենատարբեր ճակատներում, նայեք, այդ միջանցքին պայմանական կարելի է այսպես բաժանել, հա, այդ միջանցքի շուրջ կա երկու կողմ, կողմ առաջին, դա Թուրքիան է, Ադրբեջանն է, մի քիչ Մեծ Բրիտանիան է, ուրեմն և մի քանի այլ եվրոպական երկրներ, մասնապես Իտալիան, դրանք կողմ են, և ասում են, որ դա պետք է բացվի, որովհետև դա հնարավորություն է տալիս Ռուսաստանին շրջանցելով ունենալ մի նոր, այսպես, էներգետիկ, տրանսպորտային հանգույց, որ անցնելու է միջանցքով, այդ ու անցնելու է Թուրքիայի տարածքով ու դարձնելու է Թուրքիան տարածաշրջանային նաև տրանսպորտային ու էներգետիկ երթերություն, սա մի կողմն է, հա, երկրորդ կողմը կա, որի մեջ մտնում է, ուրեմն, Իրանը առաջին հերթին, որի մեջ մտնում է Վրաստանը, որի մեջ մտնում է Ֆրանսիան, մասնակին մտնում է Գերմանիան և Ռուսաստանը, որոնք ասում են, որ այդ միջանցքը չպետք է լինի, որովհետև այդ միջանցքը կործանարար վնաս է ոչ թե Հայաստանին, կամ ոչ միայն Հայաստանին, որովհետև իրենց համար խոշոր հաշվ Հայաստանը այդքան էական չի, այլ դա կործանարար է հենց իրենց համար, ասենք պատկերացնում եք, չէ, Իրանի, ես հենց այսօր մի քանի ժամ առաջ եմ Իրանի դեսպանի հետ հանդիպումից գալիս, նայել էր մեր ֆակուլտետ դասախոսության և որտեղ նա նորից հերթական անգամ դա ասեց, ասեց, որ այս Սյունիքով նախատեսված ճանապարհները, դրանք վնասակար են ոչ միայն Հայաստանին, այլ վնասակար են նաև մեզ համար, որտեղ Իրանի համար դա հաստատի իրենց միակ, այսպես, բաց սահմանի շուրջ նորից թուրքական ներկայությունն է, իդեմս Թուրքիայի ՆԱՏՕ-ի ներկայությունն է և այլն, հա, Ռուսաստանը եւս այս գործընթացին առնվազն դիվանագիտական մակարդակում դեմ է, բայց եթե սրան կողմ է ցավոք սրտի Հայաստանի Հանրապետության ներկայիս իշխանությունը, ապա այն երկրները, որոնք որ դեմ են միջանցքի բացմանը և փաստացի մեզ համար դաշնակից են, իրենք ոչինչ չեն կարողանում անել, իրենց ձեռքերը կապված են, այսինքն նույն Ռուսաստանի դաշնությանը շատ հաճախ մեղադրում են, ասում են, այ որ ռուսները ուզեին, չէին թողի և այլն, բայց ռուսական կողմի արձագանքը այսպիսի դեպքերում հետևյալն ասում է, լավ, եթե դուք ինքներդ ասում եք, որ դուք ուզում եք, ո՞նց կարանք մենք բանակցությունների սեղանին նստած ասենք, չէ, այ հայերը չեն հասկանում, բայց իրանց վնասը ու այդ միջանցքը չպետք է լինի։ Ինչ վերաբերում է այն առաջին խմբին, այն առաջին խումբը, իդեմս Թուրքիայի հատկապես, հիմա ամեն ինչ անում է, որպեսի այս առաջին խմբին միանան նոր երկրներ, այսինքն միջանցքը ունենա նոր շահառուներ, որ դա չլինի միայն այսպես ձեռնտու պրոյեկտ մի երկու-երեք երկրի համար, առաջին հերթին Ադրբեջանի ու Թուրքիայի, այլ ձեռնտու կամ կարևոր լինի, դեղից շահ ունենան նաև նոր երկրներ, այդ առումով բազմաթիվ նախաձեռնություններ կան, առաջինը իհարկե թուրքալեզու երկրների հետ է, թուրքալեզու ժողովուրդ, ուրեմն ազգերի խորհրդի ձևաչափով շատ ակտիվ աշխատանք է հիմա գրում Թուրքմենստանում, Ղազախստանում և Ղրղստանում, որպեսի այդ երկրները ևս ճնշում բանեցնեն Հայաստանի վրա, բացելու միջանցքը, ասելով, որ դա իրենց համար նոր ճանապարհ է դեպի Եվրոպա։ Եթե ուշադրություն եք դարձել Մամուլին, ապա տեսել եք հավանաբար, որ ապրիլին Իլհամ Ալիևը առաջին անգամ մասնակցում է
ՄԱԿ-ի միավորված ազգերի կազմակերպության խաղ օվկիանոսյան երկրների հանձնաժողովի նիստին ողջ իմաստը իր ելույթի այդ նիստում հնչեցրած հետևյալներ, որ այ որ միջանցքը բացվի, եթե հայերի վրա ճնշում գործադրեք ու հայերը այդ միջանցքը բացեն, այդ դեպքում խաղ օվկիանոսյան ԱՓԿ-ը կկապվի Եվրոպայի հետ, նաև այս ճանապարով, հա, ու փորձում են օրինակ Ֆիլիպիններին, Ինդոնեզիային ընդհանրում նաև խաղալով մասամբ այդ իսլամական իբր հանդուրժողանի, հա, սոլիդարության ուրեմն վրա կամ այդ փաստի վրա փորձում են ասել, որ այ Ֆիլիպիններ, Ինդոնեզիա, դուք էլ միացեք, սա ձեզ համարել է նոր հնարավորություն։ Ուրեմն խնդիրը սա, խնդիրը դրված հնարավորինս նոր երկրներ դարձնել այդ միջանցքի շահառու, որով նաև կմեծանա ճնշումը Հայաստանի ու իր դաշնակիցների վրա։ Արդյոք հնարավոր է դեռ դա կասեցնել։ Այո, հնարավոր է, այդ դա հնարավոր է կասեցնել մի քանի ձևաչափերով, առաջին հերթին, եթե մենք ունենանք նոր բանակցող, որը հրաժարվում է կատարել այդ պունկտը, պարզ պատճառով, որ ի տարբերություն կապիտուլյացիոն հայտարարության մնացած 8 կետերի, սա 9-րդ կետն է, հա, այդ 8 կետերը վերաբերում են Արցախին, 9-րդ կետը, որ վերաբերում է միջանցքին, վերաբերվում է Հայաստանի Հանրապետության միջազգային տարածքին, հետևաբար այն չի կարող իրագործվել, նույնիսկ դե յուրե, հա, իրավաբանորեն չի կարող իրագործվել, եթե չի ստորագրվել եւ հավերացվել Հայաստանի Հանրապետության խորհրդանի եւ Հանրապետության նախագահի կողմից։ Այսինքն սա մեզ համար հնարավորություն է խաղալու դրա հետ, չթողելու դա, պլյուս գումարել մեր դաշնակիցների առաջնյերթին Իրան, Վրաստան, Ռուսաստան եւ Ֆրանսիայի ջանքերը այդ միջանցքը այս պահին կասեցնելու համար։ Ուրեմն հնարավորությունները կան, բայց չկա կողմ, որը պատրաստ է դա անել, այսինքն Հայաստանի Հանրապետության նորից եմ ասում, իշխանությունը ցավոք սրտի, եւ սա ոչ միայն այսպես ասած վերլուծություն է, այլ նաեւ փաստ, որովհետեւ իմ մասնագիտական տիրույթում ես հանդիպում եմ եւ դիվանագիտական շրջանակների եւ ամենատարբեր գործիչների հետ, որոնք որ շարունակում են լինել կառավարության մաս, այդ մարդիկ փաստացի ասում են, որ դեպս որ սա բացենք, ոչ մի բան էլ չի լինի, այսինքն ըստ էության չեն դիմադրում թուրքական հակաճառությանը, միջդեռ ակնհայտ է, որ այս ծրագրի գլխավոր շահառուն, գլխավոր այսպես բրթող կողմը, որ դունիսկ այդքան Ադրբեջանը չի, ինչքան Թուրքիանը, եւ դրա մասին խոստովանեց վերջերս ուսանողների հետ հանդիպման Իլհամ Ալիևը, բառացի ասելով, որ միջանցքը չեր լինի եւ չի լինի, եթե չլինի Թուրքիայի մասնակցությունը եւ համաձայնությունը, հա, մեր բոլորի համար դա ակնհայտ է, որ ինչ որ փաստաթուղթ, որը վերաբերում է Արցախին, մեկ է դրա մեջ մտնում է Հայաստանի Հանրապետության տարածքին վերաբերող կետ, սա աբսուրդ է, սա նշանակում է, որ մեզ այդպես նորից կապիտուլյացիոն նոր նախապայման է թելադրում, եւ վերջապես վերջին հանգամանքն էլ թուրքական խորհրդանը իշխող ուժի կողմից, ուրեմն հրապարակված հայտարարության մեջ նշում է, որ Հայաստանի հետ հարաբերությունների նոր նախապայմանը, գիտեք, նախկինում կային 3 նախապայմաններ, միջազգային ցեղասպանության, միջազգային ճանաչումից հրաժարում, Կարսի պայմանագրի ճանաչում եւ Արցախից զորքերի դուրսբերում, փաստացի այդ վերջին կետն արդեն եղել է, ուրեմն իրենք առաջադրել են նոր նախապայման, դա պաշտոնապես արձանագրված է։ Այդ նոր նախապայմանը հետեւյալն է. Հայաստանը մինչեւ Սյունիքով միջանց չտա, Հայաստանի հետ ոչ մի հարաբերություն չենք ունենալու։ Հիմա եթե Հայաստանը այդ միջանցքը տալիս է, ուրեմն մենք կատարում ենք թուրքական նոր նախապայմանը, չէ՞։ Իսկ դա նշանակում է, որ այդ միջանցքը մեզ չի պետք, այդ պետքը թուրքերի, չի կարա մի բան, որ պետք է իրենց, պետք լինի համընկնի մեր շահերը, դա նոնսենս է, դա աբսուրդի ժանրից է։ Այնպես որ դա հնարավոր է կանգնեցնել, բայց այս պահին այդ կանգնեցնողի կանգնեցնողները չկան, հուսամ կլինեն հունիսին։ Այո, շնորհակալություն պարոն Գեղամյան։ Այո, եթե պատկերացնենք, որ այդ ուժերը կլինեն հունիսին, կամ ինչ-ինչ պատճառներով ներկայիս իշխանությունը հրաժարվում է այդ միջանցքի տրամադրումը, այդ դեպքում տարածաշրջանային ինչ նոր զարգացումներ կարող ենք սպասել, կամ միգուցե նոր պատերազմ։ Հիմա ես վատ բան ստիպված եմ ասել, սիրելի հայնակիցներ, նոր պատերազմ լինելու անխուսափելիորեն, դրանից հնարավոր չի խուսափել, կապի այն մեկ ձև, դա այդ նոր պատերազմի սպառնալիքը, այսինքն ոչ սպառնալիքը, բացական հետևանքները մեզ վրա բացական հետևանքների նվազեցումն է հնարավորինս, կամ այդ պատերազմի միջոցով մեր ռազմական խնդիրների լուծումն է, որովհետև ամբողջ տարածաշրջանը
ծոցից, այսինքն արաբական երկրներից մինչև Եվրասիայի կենտրոն, միջին Ասիա, բոլորը պատրաստում են մեծ պատերազմի։ Այսինքն լինելու է հաստատ նոր բախում, դրանում որևէ մեկը կասկած չունի ոչ արևմուտքում, ոչ Չինաստանում եւ ոչ էլ ասենք նույն արաբական երկրներում։ Բավական է նայեք օրինակ այդ խոշոր թինք թանկերի ուղեղային կենտրոնների վերլուծությունները եւ դրանում ինքներդ կհամոզվեք։ Կամ ասենք բավական է նայել թե ոնց են զինվում այս բոլոր երկրները շատ ակտիվ, համարելով որ պատերազմը անխուսափելի է։ Թե այդ պատերազմը ինչ ձևաչափով կլինի, կլինի պրոքսի պատերազմ, թե կլինի ուղիղ բախում մեծ պետությունների միջև, ասենք պայմանական Իրանի եւ Միացյալ Նահանգների, դրան դա հնարավոր չէ կանխատեսել այս փուլում, բայց այն որ բոլոր երկրները ներգրաված են լինելու, դա փաստ է։ Ինչ որ առումով Արցախը դա մեկ անգամ ապացուցեց արդեն, որովհետեւ մենք տեսանք, որ ունիկալ իրավիճակը, իրավիճակի այնքանով, որ բոլոր երկրները, որոնք կան այս մեծ տարածաշրջանում, իրենք այս կամ այն չափով ներգրաված էին պատերազմի եւ դրա շուրջ եղած գործընթացին, հա, սկսած նրանից, որ Ֆրանսիան ասում է, որ այնտեղ կան սիրացի ահաբեկիչներ եւ պետք է միջազգային կոալիցիա լինի այդ հարցում, ավարտած նրանով, որ Իրանը, ասենք, ինչ որ հարցերում օժանդակում էր Հայաստանին, ինչ որ հարցերում ավելի пассив էր եւ այլն։ Հիմա ինչ է պետք անել այս իրավիճակում։ Ես երևի ձեր հարցը մի քիչ վերաձևակերպեմ, հա, տարածաշրջանային զարգացման կոնտեքստում։ Առաջինը, Հայաստանի Հանրապետությունում նախ պետք է բնականաբար դինեն ազգային ուժեր, որովհետև ներկա իշխանությամբ անհնար է որևէ սպառնալիքի դիմադրել։ Դա ուղղակի այսպես նորից եմ ասում, բանի ժանրից, հա, միամտության ժանրից է, եթե մենք այդպես անենք։ Հիմա այդպես մտածենք։ Ուրեմն ինչ պետք է անել։ Առաջին հերթին այս պայն մեր համար առաջնային է Սյունիքի անվտանգության ապահովումը։ Սյունիքի անվտանգությունը ենթադրում է ոչ միայն ռազմական կոմպոնենտ, այլ նաև տնտեսական կոմպոնենտ, տնտեսական բաղադրիչ։ Ամենամեծ շահագրգիր կողմը Սյունիքի զարգացման եւ Հայաստանի տարածքում մնալու բնականաբար Իրանի Իսլամական Հանրապետությունն է, որը այդտեղ լուծում է իր սեփական շահերը, ոչ թե հայկական շահերը։ Պարզապես դա դրանք հիմա համընկնում են հայկական շահերի հետ։ Եվ դրանցից, այսպես մի քանի հնարավոր ծրագրեր ես նշեմ, բայց իհարկե եթե լինի ազգային իշխանություն, այդ պարագայում այս հարցերը շատ ավելի հեշտ ու համապարփակ պետք է լուծվեն։ Առաջինը, Սյունիքում հայ-իրանական համատեղ զորախմբի ստեղծում։ Մենք այդպեսի գիտեք, հայ-ռուսական համատեղ զորախումբ ունենք, որ տեղակայված է ուրեմն Երևանում։ Այդպիսի երկկողմանի ռազմական զորախմբի ստեղծումը եւ դրա տեղակայումը Սյունիքում Սյունիքի համար լրացուցիչ անվտանգություն է ստեղծում, օրինակ եթե հանկարծ ռուսները այլևս չլինեն, ինչ որ պատճառով, հա, չլինեն Սյունիքի անվտանգության երաշխավորը, որպիսին են հիմա, ապա մենք երկրորդ եւս պետություն կունենանք, բացի մեր սեփական ուժերից, երկրորդ պետություն կունենանք, որ այդ անվտանգությամբ շահագրգռված, այդ տարածաշրջանով շահագրգռված կլինի։ Եվ դա Իրանն է, ու նորից եմ ասում, իրանական կողմը այս մասին արդեն 6 ամիս է բոլոր հնարավոր ձևաչափերով ուրեմն հայտնում է մեզ ուղերձները ուղարկում։ Երկրորդ կոմպոնենտը դա ուրեմն Հայաստանի տարածքով անցնող այդ հյուսիս հարավ ճանապարհը վերջապես լիարժեք կառուցելն է։ Այսինքն միջանցները փակ չթողնել, բայց դրա փոխարեն հյուսիս հարավ ճանապարհային այսպես հանգույցը ավարտին հասցնել արագացված տեմպերով, որը հնարավորություն է տալու Հայաստանին մի այսպես աստիճանով սուվերենությունը բարձրացնել, որովհետև մենք վերջապես կդառնանք այդ մեր ասած արդեն մեր իսկ մեր ձեռնտու միջանցքի տերը, հա, Սյունիքը դառնում է փաստացի Պարսից ծոց Իրան եւ դեպի Վրաստան ու Վրաստանով դեպի Եվրոպա գնացող մի նոր ճանապարհ, հա, դրանով նաեւ տնտեսական եւ ուրեմն լրացուցիչ ռազմաքաղաքական անվտանգություն հաղորդելով։ Մյուս կարևոր ոլորտը, որտեղ որ մենք այս պահին ունենք անելիք, դա բանակի լիարժեք արդիականացումն է։ Այս պահին դուք գիտեք, որ ներկայիս կառավարությունը պնդում է, որ մեզ բանակ պետք չի, մենք կարող ենք ունենալ սահմանապահ զորքեր, այսինքն սահմանապահ զորքեր, որոնք ուղղակի սահմանը կհսկեն, բայց ոչ թե դա բանակ է, որը կարա պատասխանի, այլ ուղղակի հսկում է, որ մարդ չանցնի, բայց որ անցնի, ոչինչ չի կարողանում անել, եւ ունենանք փոքր քանակով պրոֆեսիոնալ, այսպես կոչված բանակ, այսինքն մարդիկ, որոնք որ բանով են, վճարովի ծառայություն են մատուցում, սա մեր համար ոչ միայն խնդրահարույց է, քանի որ չի համապատասխանում մեր ռազմական
սպառնալիքներին, այլ նաև խնդրարույթ է, որովհետև փաստացի դրանով բանակը չի արդիականանում, այսինքն այն չի բարձրանում նոր մակարդակի, նոր այսպես բան չի ունենում, հա, նոր արդիականացում չի, մոդեռնիզացիա չի ապրում, հա, այլ ընդամենը փաստացի կրճատվում, հա, ու վերջ դրանով։ Միջդեր մեր համար առանց բանակի այս տարածաշրջանում գոյատևելու շանսերը մոտ են, ոչ թե մոտ են 0-ի, այլ 0-ից էլ անդին են անցնում, հա, անհնար է Հայաստան պետությունը այստեղ գոյություն ունենա, եթե այն բանակ չունենա, որովհետև չկա այս տարածաշրջանում որևէ երկիր, որը պատրաստ է հանդուրժել այս տարածաշրջանում ինչ-որ խաղաղ, ասենք Լյուքսեմբուրգի տիպի Հայաստան, հա, որը ոչինչ չի կարող անել։ Այդ դեպքում ես վստահեցնում եմ, որ հաջորդ վարկյանին դուք կստանաք հայտարարություն, օրինակ Հարևան Վրաստանից, որը կասի, դե լորին էլ վրացական, հա, եկեք հենց մտածենք, տեսնենք այդ լորին ոնց ենք համատեղ սկզբից բանանում, ղեկավարում, դիապետում, հետո էլ կասեն, օրինակ ինչ-որ մի փուլից կասեն, Ժորժ ջան, կնայեք այս լորին հին պատմական Վրաստանի տարածքը, դրա համար եկեք տանք, հա։ Այլ չեմ խոսում Թուրքիայի ու Ադրբեջանի մասին, իհենց ախորժակի վերաբերյալ այնքան տեղեկատվություն կա այսպես հասանելի, որ չեմ կարծում, որ ձեզ կարիք ունեմ այդ մասին ներկայացնելու։ Ուրեմն բանակի արդիականացումը երկրորդ կարևորագույն բանն է, և վերջապես երրորդ կարևոր քայլը, որ պետք է, ինչպես ասում են, դեռ երեք պետք է սկսենք, հա, դա տարածաշրջանի երկրների հետ ռազմական և քաղաքական նոր դաշինքների ձևավորումն է։ Այդ երկրները գերազանցապես այն ինչ-որ անգլերենով հայտնի է որպես Middle East, այսինքն մերձավոր արևելք, մենք հայերենում այդպես ենք կոչում, դա այն երկրներն են, որոնց որ շահերը այս պահին համընկնում են մեր շահերի հետ, այնքանով, որ նրանք ևս հակաթուրքական են, այսինքն թուրքական սպառնալիքների տակ են։ Այդ երկրներն են Արաբական Միացյալ Էմիրությունները, Սաուդյան Արաբիան, Եգիպտոսը, Հունաստանը, Կիպրոսը, Բահրեինը, Իրանը, և այդ երկրների հետ համագործակցությունը մեզ հնարավորություն կտա ոչ միայն փաստացի լրացուցիչ անվտանգության, չեմ ասում էլի առաջնային, բայց այնուամենայնիվ լրացուցիչ երաշխիքներ ունենալ, բացի դրանից այդ երկրների հետ ինտենսիվ համագործակցությունը հնարավորություն մեզ կարող է տալ նաև տնտեսական, այսպես վերականգնել Հայաստանի Հանրապետության տնտեսությունը։ Մեզ սպասում են չափազանց դժվար օրեր, աներևակայել, չգիտեմ որքանով եք պատկերացնում պատերազմի տնտեսական հետևանքները, ոչ միայն քաղաքական, հա, մեզ շատ բարդ օրեր են սպասում, և Հայաստանը կարիք ունի գործընկերոջ, որը որ գործընկերների, որոնք որ պատրաստ են այսպես լիարժեք, ուրեմն ներդրում կատարել մեր մեջ, այդպիսի երկներ կան դեռևս, բայց այդ ժամանակը, քանի որ այսպես սուղ է, իրանք էլ ինչ-որ պահից դադարելու են հետաքրքրված լինել մեզանով։ Սա է իմ կանխատեսումը, ինչ եմ սպասում, այնպես որ այսպես շատ բարդ և նուրբ աշխատանք է պետք տանել մասնակի հաջողություններ գրանցելու համար։ Շնորհակալություն, պարոն Գեղամյան։ Տոնա ջան, եթե հարցեր ունես, կարող ես ուղղել, որից հետո կանցնենք մեր ունկնդիրների հարցերին։ Շնորհակալություն։ Շատ լավ, Պողոս ջան, Վարուշան, ես ուղղակի մեկ արձագանք նախոր ձեր ասացի մասով, էլի։ Ինչպես ձեր խոսքում նշեցիք, հայկական իշխանությունները այնուամենայնիվ դեմ չեն Թուրքիայի հետ սահմանների բացմանը, մասնավորապես նշեմ Հայաստանի Հանրապետության արտգործ նախարար Այվազյանի հայտարարությունը, որտեղ մեր նախարարը փաստացի արդարացնում է Հայաստանի թուրքական շրջափակումը և խնդրում է Անկարային բացել սահմանը, այսինքն այնուամենայնիվ ինչով է բացատրում այս հանգամանքը Հայաստանի իշխանությունը, եթե իհարկե գնանք այս քայլին, ինչ կբերի Թուրքիայի հետ Հայաստանի հարաբերությունների հաստատմանը, և ձեր կարծիքը էլ ես մասով մասնակցել ավելի շատ։ Շատ լավ, Սոնա, շնորհակալ եմ հարցի համար։ Ուրեմն տեսեք, նորից եմ ասում, թուրքական կողմը պաշտոնապես, սա ոչ թե ինչ-որ բլոգերի, փորձագետի կամ մի խմբի կամ մի կուսակցության տեսակետն է թուրքական, հա, այլ պաշտոնապես թուրքական պետությունը հայտարել է, որ Հայաստանի հետ այս պահին հարաբերությունների հաստատում և դիվանագիտական հարաբերությունների հաստատում և սահմանների բացում կարող է լինել միայն այն դեպքում, երբ որ Հայաստանը
A. հրաժարվի ցեղասպանության միջազգային ճանաչումից, B. ճանաչի Թուրքիայի տարածքային ամբողջականությունը Կարսի պայմանագրի համաձայն եւ G. նոր պայման է ավելացել, եթե այն տրամադրի Թուրքիային Սյունիքով անցնող միջանցքներ։ Այսինքն սա նախապայման է։ Ուրեմն այստեղից մենք կարող ենք անել դատողություն, հետեւյալ դատողությունը, որ եթե Հայաստանը ինչ որ պահի սկսում է հարաբերությունների կարգավորում Թուրքիայի հետ, ապա այն բավարարում է այդ նախապայմաններին։ Այսինքն Հայաստանը համաձայնվում է այդ նախապայմաններին, որովհետև ես ձեզ վստահեցնեմ, որ թուրքական կողմը անհնար է, չի կարող լինել մի բան, որ ստիպի Թուրքիային հրաժարվել իրենց իսկ արդեն պաշտոնապես բաց հայտարարված նախապայմաններից, հա? Սա շատ կարևոր բան է, որ պետք է արձանագրենք։ Հիմա ինչու է այնուամենայնիվ ուզում այս կառավարությունը այդ ներկայիս դեֆակտո իշխանությունները ինչու են ուզում ուրեմն Թուրքիայի հետ հարաբերություն։ Առաջինը ամենակարևորը, իրենք պարտվել են եւ այլ տարբերակ չունեն, այսինքն դու չես կարող շարունակել գնալ նստել օրինակ Մինսկի խմբի ձևաչափում ու ասել, որ ոչ, ես չեմ կատարում թուրքական նախապայմանները, որովհետեւ դու արդեն իսկ այն գլխավոր մեծերը կատարել ես, այսինքն քո համար խնդիր չէ դա անելը։ Երկրորդ հանգամանքը, որ ինչպես հայտնի է, այսօր հայկական իշխանությունների ներսում կան խմբեր, որոնք որ այսպես մեծ կողմնակից են հայ-թուրքական բարեկամության եւ այդ բարեկամությունը իրենք ասում են, որ դրանում օրինակ պետք է մոռանալ ցեղասպանության մասին։ Նույնիսկ կարող եմ անուններ տալ, օրինակ այնպես պատգամավորներ կան, որոնք դեռ մինչեւ պատգամավոր լինել ասում են, որ դե եկեք մոռանանք հայոց ցեղասպանություն, բան, այդ ինչ էական է, Թուրքիայի հետ ջան ասենք, ջան լսենք ու սա հարցերներս կլուծվի, հա, մոռանալով այն մասին, որ թուրքերը բոլորովին այլ պլաններ ունեն Հայաստանի վերաբերյալ։ Եվ երրորդ հանգամանքն այն է, որ ինչպես գիտեք, այ դարձյալ իշխանության մի ճյուղ են կազմում այսպես կոչված, նու շատ պայմանական առնում եմ ասում արևմտամետները, նրանք, որոնք որ իրականում իրենց բնույթով լիարժեք հակառուսական տրամադրվածություն են, եւ իրենք համարում են, որ եթե Հայաստանը Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորի, դա հնարավորություն է ընդհանրապես ազատվել, այսպես իրենց պատկի ասելով, իրենց բարերով ռուսական վերահսկողությունից, հա, եւ այդ վերահսկողությունը իրենց պատկերացումով ավելի կործանալար է, քան ասենք համագործակցությունը Թուրքիայի հետ թուրքական նախապայմաններով։ Ինչ կլինի, եթե բացվի, բացին անից, որ արդեն մենք փաստացի են մեր համար մինչեւ այս պահը անընդունելի, ուրեմն նախապայմանները կատարելուց կլինենք, դրանից զատ նաեւ, ինչպես հասկանում եք, շատ արագ հայկական տնտեսությունը կկլանվի թուրքական ընկերությունների, խոշոր ընկերությունների կողմից, որոնց համար հայկական տնտեսությունը կլանելը, դա գիտեք, այսպես ասեմ, մի քանի ամսվա հարց է, ասենք ես առնվազն հիմա առանց հատուկ Google անելու կարող եմ նշել մոտապես մի 15-20 թուրքական խոշոր հոլդինգ, որոնց տարեկան շրջանառությունը ավելին է, քան հայկական ամբողջ ազգային տնտեսության գումարը, հա, ամբողջ այդ տնտեսական մեր շրջանառությունը։ Հետևաբար թուրքական պետությունը Հայաստանը այսպես զավթելու համար այդպիսի մի ընդհանուր ընկերություն կարող է խնդրել, որ զբաղվի այսպես համակարգի հայաստանյան հարցերը, եւ դա արդեն իսկ բավական է հայկական ազգային տնտեսություն նվաճելու համար։ Իսկ ինչ կլինի, եթե մենք սեփական ազգային տնտեսություն չունենանք, գիտական գրականությունում դրան ասում են banana republic, բանանային հանրապետություն, իսկ պարզ լեզվով ասած, մենք չենք ունենա սեփական փող, ինչը նշանակում է, որ սեփական փողի բացակայության պարագայում մենք չենք կարող ապրել սեփական բանակ, սեփական ազգային կրթություն, կրթական համակարգ, ազգային նախագծեր չեն կարող իրականացվել, ասենք չեմ կարող ես կազմակերպել օրինակի համար համահայկական խաղեր, որովհետև դրա փողը դիտա թուրքական ընկերությունը, չէ՞, փաստացի։ Իսկ այդ թուրքական ընկերությունը ասում է, դա ես չեմ տալիս, դա իմ համար կարևոր չէ։ Դե իսկ այս բոլոր ինստիտուտները եթե վերանան, ապա խոշոր հաշվով այլևս հնարավոր չի լինի պահել հայկական պետականություն, եւ այս տարածքում մենք կմնանք որպես ժողովուրդ, հա, էլի տենց մոտ մի 2 միլիոն մարդ երևի կապրի կամ նույնիսկ ավելի քիչ, բայց դա երևի չի լինի Հայաստանի Հանրապետություն։ Կարող է ֆորմալ անունը մնա, բայց փաստացի այն լինելու է մի պետություն, որ ամբողջությամբ լիարժեք գտնվում է թուրքական վերահսկողության ներքո։ Սա միանգամայն իրատեսական ծրագիր է, եւ ես ուզում եմ կանխավ միանգամից, այսպես ասած, կանգնեցնել ձեր հնարավոր հարցերը այս թեմայով, ասել, որովհետև իմ ասածից տպավորություն կարող է ստեղծվել, որ իրավիճակը շատ վատ է, եւ ես ինչ որ առնում նույնիսկ հորետեսություն, հա, պեսիմիզմ եմ, այսպես առաջ տանում, ես ուզում եմ ասեմ, որ
մոտավորապես նույն էր իրավիճակը, երբ որ մենք ամբողջ անցյալ տարի, մոտավորապես սկսած փետրվար ամսից 20 թվականի մինչև ընդհուպ սեպտեմբերի 26-ը զգուշացնում էինք, ընդ որում ոչ միայն այսպես հրապարակայնորեն, այլ նաև փակ քննարկումների ընթացքում զգուշացնում ենք Հայաստանի Հանրապետության իշխանություններին առ այն, որ սպասվում է մեծ պատերազմ, սպասվում է մեծ հարձակում եւ այդ հարձակման մեջ առյուտի բաժինը ունենալու Թուրքիան։ Այդ բոլոր մեր նախազգուշացումներին, որոնք հիմնված էին կոնկրետ վերլուծությունների, կոնկրետ փաստերի վրա, մեզ որպես կանոնի պատասխան հնչում էր այսպիսի բան. Դուք չափազանցացնում եք, հա, դուք չափազանց պեսիմիստ եք, հորետես եք, այն ինչ որ եղավ սեպտեմբերի 27-ից հետո, ինձ թվում է լիարժե կապացեց, որ սա ոչ թե ուղղակի այսպես մեր ցանկության պեսիմիզմ է, որը շատ տհաճ բան է իրականում, այլ իրավիճակի ռեալ արձանագրում, որին եթե մենք հիմա չարձանագրենք այդ իրավիճակը պատշաճ կերպով, ապա նաև չենք կարող դրան այդ իրավիճակին համապատասխան պատրաստություն տեսնել, ինչը որ այս պահին լինում է։ Այսինքն ասել, որ Թուրքիայի հետ, հա, եթե վերադառնանք թեմային, ասել, որ Թուրքիայի հետ սահմանի բացումը դա ինչպես ներկայացնում են ներկայիս իշխանությունը, դա աշխարհի ամենալավ բանն է, որ կարող է մեր հետ լինել, այ վերջ մեր սա խնդիրները լուծեցին, դա հնարավոր ամենամեծ տգիտությունից է, տգիտություններից մեկն է, որ ես լսել եմ իմ կյանքում, եւ իմ ոչ մի ուսանող, ասենք, չի կարող իրան թույլ տալ տենց բան ասել, որ օրինակ թուրքերի հետ զուտ համաձայնենք իրենց բոլոր պայմաններին, ամեն ինչ լավ կլինի, դա խնդիրների լուծում, ասենք, դա կարող է ասել միայն մարդ, որը որ ընդհանրապես չի հասկանում իրավիճակից կամ նպատակաուղված է այդպեսին անել։ Հիմա թե որն է դրանցից, դա տգիտություն է, թե գիտակցած դավաճանություն, խոշորաշով մեզ համար պիտի որ տարբերություն չլինի, որովհետև արդյունքը նույնն է լինելու։ Շնորհակալ եմ պատասխանի համար, ուզում եմ էսպեսի ցավալի հետևանքներ մեր համար չեն սպասվում։ Դե սպասվում են, ցավոք սրտի։ Այս պահին մի հարց ունեմ եւ այսքանով կսամնափակվենք մենք։ Մի փոքր գուզեի մանրամասնենք Թուրքիայի նախագահ Էրդողանի Բաքվում հնչեցված 6+6-ի պլատֆորմի ստեղծման նախաձեռնության մասին Հարավային Կովկասում, ինչ է իրենից ներկայացնում սա եւ եթե Հայաստանը այն ամենի որոշի մասնակցել այդ գործընթացին, ապա այս պարագայում Հայաստանի համար ինչպիսի օգուտներ եւ վնասներ կլինեն, եւ նշեմ, որ Թուրքիայի նախագահի խոսքով 6+ պլատֆորմը, որի շուրջ աշխատում է Թուրքիան, կդառնա փոխշահավետ համագործակցության հարթակ։ Մի քիչ ասեմ։ Շատ լուրջ հարց է, շատ առանձին կարիք ունի քննարկման, այս չեմ ես ձևաչափը շատ բան է սուղ է, որպեսզի կարողանամ դրան լիարժե կանդրադառնամ, բայց մի քանի էլի կարևոր հանգամանքներ, փաստեր, հետո նոր վերլուծություն, հա։ Փաստ համար 1. Որևէ տեղ չկա այս Կովկասյան պլատֆորմի ձևաչափի մասին մանրամասն ինֆորմացիա, բացի նրանից, ինչ որ առաջարկել է իր զուտ բանում, խոսքում բանավոր Ռեջեփ Թայյիփ Էրդողան, այսինքն դուք որևէ տեղ չեք գտնի որևէ փաստա, թուղթ, ծրագիր, չգիտեմ, նախագիծ, որտեղ գրված է, թե ինչպիսին է լինելու այդ պլատֆորմը։ Այսինքն մենք դատելու հնարավորությունը մեր բացառապես սահմանափակված է Էրդողանի բանավոր հայտարարություններով, մեկ, եւ երկրորդ, այն նույն էլի բանավոր հայտարարություններով, որոնք արվել են 2008 թվականի սեպտեմբերին։ Եթե հիշում եք, նույն Կովկասյան պլատֆորմի ձևաչափը առաջարկվել է նաև 2008 թվականին, այն ժամանակ Վրաստանում, Աբխազիայում եւ Օսեթիայում տեղունեցած օգոստոսյան պատերազմից հետո, հա։ Ինչ է իրենից ներառում այս, ուրեմն, այս Կովկասյան պլատֆորմը։ Նորից դատում ենք զուտ նրա վրա, ինչը որ ունենք, հա։ Դա ենթադրում է տարածաշրջանի 3 երկրների միավորում՝ Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, նոր տարածաշրջանային ձևաչափում, որի դոմինանտ, ուրեմն, ուժը, այսինքն որի թելադրող այդ նոր միության լինում է Թուրքիայի Հանրապետությունը, այսինքն խոշորաշվով դա նշանակում է, որ տարածաշրջանում, ուրեմն, լինելու է նոր մի հատ միավորում, այդ միավորումը լինելու է Թուրքիայի այսպես շուրջ ակումբը, այսինքն Թուրքիան որոշելու է, չեմ, որ օրինակ այդ 3 երկրները, Հայաստանը, Վրաստանը, Ադրբեջանը, իրենք օրինակ պետք է ունենան 1 դրամական միավոր, օրինակի համար, հա, կամ նոր տնտեսական այլ ձևաչափեր, եւ ակնկալել, որ այդտեղ մենք կարող ենք ինչ-որ բան թելադրել, մեր կամքով ինչ-որ բան որոշվի, ոչ, որովհետեւ առնվազն միշտ լինելու է երկու երկիր, որը քվեարկելու է նույնատիպ, դա լինելու է Թուրքիան եւ Ադրբեջանը, այսինքն որը շարժվելու է եւ ստիպելու է, որ
Հայաստանը կատարի այն պայմանները, որոնք որ առաջադրված են։ Վրաստանի մասին չեմ խոսում, որտեղ Վրաստանը այս պահին սուվերենության անկման առումով այդպես մեծ խնդիր չի ներկայացնում թուրքական կողմի համար, որպեսզի ասենք ինչ որ հակաճառի թուրքական այս կամ այն նախագծին, այս կամ այն առաջարկին։ Ուրեմն ինքնին արդեն խնդրարույց է, որ մենք մտնում ենք միավորի մեջ տարածաշրջանային, ասենք պատկերացրեք դա ինչ որ Եվրոմիությունն է, բայց Եվրոմիությունը ուղղակի ռուս բանի, Թուրքիայի, հա, ասենք Թուրքիան լինում է գլխավոր պետություն ու ինքը թելադրում է մնացած պետությունների իր կամքը։ Եվ ուրեմն այս դեպքում ավելի շատ երևի սովետական միության տիպի, հա, ինչ որ կամ սովետական միության կամ ես կարամ ավելի լավ օրինակ, ավելի մոտ օրինակ վերեմ, դա մոտապես լինելու է ուրեմն ՀԱՊԿ, այսինքն Ռուսաստանի ռազմական ակումբ, որի անդամ են տարբեր երկրներ, մոտապես այստեղ լինելու է այդպիսի մի բան, այսինքն Թուրքիան լինելու է դոմինանտ երկիր ու մնացած երեք պետությունը ստիպելու է անել այն, ինչ որ մտածում են։ Այսինքն ինքնին արդեն քննարկել է ֆորմատի արդյունավետությունը, մեզ համար այս պահին սխալ է, որովհետև հատկապես հիմա, եթե Հայաստանը դրան համաձայնվեց, ապա էլի համաձայնվելու են նախապայմաններով, որոնք որ առաջադրված են, իսկ այդ նախապայմանը օրինակ լինելու է հետևյալը, ասենք դուք ճանաչում եք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այսինքն եթե մենք ճանաչում ենք տարածքային ամբողջականությունը, իսկ հասկանում եք, որ մենք վերջնականապես ուրեմն հրաժարվում ենք Արցախի հանդեպ մեր որևէ հավակնությունից եւ Արցախա հայության եւ մեր հայության խոշորաշու ամբողջ պայքարը ուղղակի փակում ենք ու հանձնում ենք պատմությանը։ Եթե այսքանը բավական չի, ես նաեւ կարող եմ ասել հնարավոր ուրեմն խնդիրների մասին, որոնք կարող են ծագել նույն տնտեսական ոլորտում, խնդիրներ, որոնք կարող են ծագել միջազգային հարաբերությունների այլ ձևաչափերի խնդրում, պատկերացնում եք, ասենք Հայաստանը անդամա լինում թուրքական ըստ էության ալիանսի, թուրքական այդպես առաջարկած պլատֆորմի եւ ասենք մենք հետո ինչ ձեով են գնալու, օրինակ մոտենանք Արաբական Միացյալ Էմիրություններին ու ասենք, դե ժողովուրդ ջան, մենք իրականում հակաթուրք ենք, բայց չնայած բան ենք թուրքական դաշինքի մեջ ենք մտած, եկեք մեզ օգնեք, մի բան անենք, հա։ Այսինքն այստեղ մեր բաները լրիվ, այսպես մենք փաստացի լրիվ զրկվում ենք մեր սուվերենության խաղալու համ մանևրելու որևէ հնարավորությունից։ Շատ լավ, շնորհակալություն, մեծ հաշվով հասկացա ես իմաստը պլատֆորմի եւ իմ մնացածին արդեն ժամանակն է հնարավորություն տանք ձեզ հարցեր տալու։ Բավականին շատ ցանկացողներ կան։ Անի ջան, Այո, բարև ձեզ սիրելի հավնակիցներ, բարով եք եկել և շատ ուրախ ենք, որ միացել եք մեզ, որպեսի մեկս մեկին չխանգարենք, բոլոր միկրոֆոնները անջատված են, եթե հարցեր ունեք տալու մեր հույրին, որպեսի ձեզ տեսնենք և ձեր միկրոֆոնը բացենք, կխնդրեմ սխմել ձեր միկրոֆոնի վրա, շնորհակալ ենք ձեզ, հուսամ հետաքրքիր երեկո կանցկացնենք, բոլորս միասին։ Առաջի հարցը Հակոբյան, ձեր միկրոֆոնը բացի։ Բարև ձեզ, շնորհակալություն։ Պարոն Գեղամյան, կուզեի լսել ձեր վերլուծությունը, թե ինչքանով է կարևորում եւ որպես ինչպիսի ազդակ կարող եք դիտարկել այն, որ ապրիլի 29-ին Սլովակիայի ազգային խորհրդի նախագահը առաջին, որպես այսպես ասենք, նման բարձրաստիճան պաշտոնյան որակեց մեր քաղաքացիներին Ադրբեջանում պահվող որպես պատանդներ։ Սա ապրիլի 1-ին թումած Միհել Բանաձևի շարունակությունները գործընթացի, ինչպես է դիտարկում ձեր ուսուցիչը, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, կարևոր է, որ տարբեր երկրներից տարբեր ձևաչափերով ճնշում լինի Ադրբեջանի վրա մեր ռազմագերիների վերադարձի հարցում, ցավոք սրտի հիմնական ճնշումը պետք է լիներ շարունակվեր Հայաստանի կողմից, ցավոք սրտի եմ ասում, որովհետև մենք այդ շանսը գրեթե բաց ենք թողել, երբ որ օրինակ այդ համաձայնագրով կոնկրետ օրերը նշված չէ, ասենք տարածե բան Արցախից հայկական զորքերի, Արցախի այս կամ այն հատվածից հայկական զորքերի դուրս բերման համար, բայց
օրինակ ռազմագերիների հարցը, որ կարելի է լուծել բառացիորեն մի քանի ժամում, դա այդ ամենը տեղի չունեցավ, ընդհակառակը Հայաստանը փաստացի հանձնեց նաև պատերազմական հանցագործներին եւ դրան ի պատասխան մենք չունեցանք այն պահանջը, որը ամրագրված է նույնատ փաստաթղթով։ Ուրեմն հիմա շատ կարևոր է այդ ճնշումը լինի հնարավորինս շատ, որպեսզի մեր տղաներին մենք կարողանանք վերադարձնել, թեև կարծում եմ տեղյակիք, որ արդեն նրանցից շուրջ մեկ տասնյակին սպանել են գերության մեջ պաշտոնապես, ցավոք սրտի մեր տղաները փաստացի այս առումով զոհ գնացին հայկական ապաշնոր կառավարության, այսպես նոր զոհերն էին, հա, կարող եմ ասել, այսինքն երբ նոյեմբերին կարելի էր օրինակ զորքերը դուրս չբերել, մինչև մեր գերիները հետ չվերադառնային, այդ ամենը չի արվել, արվելա, որովհետև նորից եմ ասում, մենք պաստացի համաձայնվել ենք թուրքական նախապայմանները կատարել։ Հիմա ամենավատ բանը այն է, որ ամենայն հավանականությամբ գերիների հարցը կապվում է նորից միջանցքի հետ, այսինքն մեզ առջև դնում են պահանջ բացել միջանցքը, նոր այդ պարագայում կտան գերիները։ Ես համոզված եմ, որ դա մինչև վերջ ադրբեջանական կողմը պահելու է, եթե պատշաճ ճնշում չլինի հայկական կողմից ու ընդհանրապես այսպես Հայաստանի դաշնակիցների կողմից, այս հարցում պետք է լինի այսպես ամենաակտիվ աշխատանք, ես հարցում եմ, պիտի ասեմ ցավոք սրտի, որ չկա այդ աշխատանքը, օրինակ Ֆրանսիան մի քանի անգամ իր նախաձեռնությամբ առաջարկել է իր միջնորդական առաքելությունը ռազմագերիներին վերադարձնելու հարցում, որը մերժվել է Հայաստանի կողմից ցավոք սրտի, ասելով որ մենք Ադրբեջանի հետ ինքներս կլուծենք, հա, մոտապես այսպեսի պատասխանը տրվել։ Ինչքան շատ այդ թվում նաև դուք այստեղ հայկական համայնքներում կարողanak ճնշում գործադրել, այնքան հարցը մոտ կլինի լուծմանը, բայց այնուամենայնիվ նորից եմ ասում, հարցը լիարժեք չի լուծվելու, որովհետև այն դարձել է նոր պայման մեր առջև դրված, այսինքն բացեք միջանցները, հայկական լիարժեք բանակային միավորի դուրս բերում Արցախից, նոր այդ պարագայում մենք կտանք ձեր ռազմագերիներին։ Սա իհարկե բան է, Ադրբեջանի կողմից հերթական պայմանի չկատարում է, այն կապիտուլացիոն թղթի, որտեղ ինքը եւս ստորագրություն է դրել, բայց պիտի որ դա մեզ համար այսպես զարմանալի չլինի, որտեղ մեր դեմ կռվում է ոչ թե ասենք ինչ որ պետություն, որ մի փոքր հարցուներ լուծեց, այլ մեր դեմ կռվում է մի պետություն, որը խնդիր ունի, մենակ մեկ խնդիր ունի, հա, վերջնականապես ճաղջախել հայկական պետությունը ոչ միայն Արցախում, այլ նաեւ այն տարածքում, որն այն հիմա այս պահին զբաղեցնում է։ Ճիշտ ասած, ես ավելի շատ կարևոր էի պատանդներ հասկացողությունը, եւ դուք էլ օգտագործում եք ռազմագերիներ բառը, ի տարբերություն ձեզ եւ ցավոք սրտի շատերի, ես օգտագործում եմ պատանդ բառը, որը եւ իր արձագանքը գտավ Վելոիշյան Ես հասկանում եմ ձեր ասածի իմաստը, տարբերությունը, բայց ցավով պիտի նշեմ, որ այդ տերմինի գիրառությունից այս պարագայում որևէ բան չի փոխվում, այսինքն խոշոր հաշվով որևէ բան չի փոխվում, լավ է, որ այդպես է, լավ է, որ դա գիրառվում է եւ դա նախադեպ է, բայց ցավոք սրտի խնդիրը չի գտնվում տերմինների մակարդակում, որովհետեւ նորից ասում կա փաստաթուղթ, որտեղ գրված է, որ այդ մարդիկ այդ թղթով պիտի վաղուց արդեն վերադարձած լինեին, մայական չի, թե իրենց անունը ռազմագերի է, իրենց անունը պատանդ է կամ որևէ այլ բան է, որտեղ որոշում կայացողների համար տերմինը չի հանդիսանում էական էլի ամենը։ Որոշում կայացողների չէ, բայց միջազգային ճնշումներ գործադրելու պարագայով համոզված եմ, որ այդ հարցում ձեր հետ համամիտ չեմ, կարևորում եմ շատ, այսինքն թե ինչ օպտիկով ենք նայում մեր քաղաքացիներին միջազգային, այսինքն գործընկերների տեսանկյունից, թե նայում ենք որպես ռազմագերի, թե նայում ենք որպես պատանդներ, որովհետև պատանդներ վերցնելու գործելա ոճը, որտեղ են մեր հարևանները եւ նրանց այդպես ներկայացնել ավելի ճիշտ է, այսինքն ովքեր են օգտագործում պատանդների, օգտագործում են տերորիստները։ Ես չեմ բանավիճում ձեզ հետ, ես ձեզ հետ համաձայն եմ, այո, դա լավ է ավելի, բայց նորից ասում, դա գրեթե բան չի փոխում։ Լավ, շնորհակալություն։ Ձեզ էլ։ Շնորհակալություն Հակոբյան, հաջորդ հարցը Արամ, կարող եք ձեր հարցը տալ Արամ։
Բավ ձեզ, պարոն Գեղամյան, փորձեմ կարճապել, ձեր արտադրության ընթացքում ներկայիս իշխանություններին անվանեցիք նաև կապիտուլյան, արդյոք կա չկա նախկինների մեղավորությունը այս պատերազմի ընթացքում ու արդյոք ամբողջ պատասխանատվությունը կրում է ներկայիս կառավարությունը, շնորհակալություն։ Որ ճշգրտեք, թե նախկինն ասելով ինչ նկատի ունեք, այդ դեպքում Արամջան կփորձեմ պատասխանել։ Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, Լևոն Տեր-Պետրոսյան, բնականաբար նախկին Հայաստանի Հանրապետության 3 նախագահներ։ Հասկացա։ Շատ լավ, Արամ, շնորհակալ եմ հարցի համար։ Եթե այդպես նայենք, ապա այսպես ասած, այստեղ մեղավոր է Հայկ Նահապետը, որը վերջնականապես չջավջախեց Բելի պետությունը, այդ այդպես նայենք, որ հնարավորություն կտար մեզ ոչ թե ծավալ ծվարել հայկան լեռնաշխարհի այս մի կտորում, այլ ավելի այսպես հարմար բնական ռեսուրսներով հարուստ տեղում լինել, այս մի քիչ այսպես ասած պատմաֆիլիսոփայություն։ Ինչ վերաբերում է պատասխանատվության մասով, ապա իհարկե ես բացարձակ վստահ եմ, որ պատասխանատու է և մեղավոր է առաջին հերթին, և գլխավորապես այն մարդը, որը այդ պահին զբաղեցնում է այն պաշտոնը, որը ենթադրում է որոշումների կայացում։ Ինձ թվում է այստեղ կարիք չկա, որ ես հիմա բանանեմ, մտնեմ այսպես պատերազմի ընթացքում հնչած ամենատարաբնույթ հայտարարությունների պետական պաշտոնատար անձանց կողմից, ամենատարաբնույթ հայտարարությունների մեջ ու ձեզ ցույց տամ դրանց հակասությունները ու այն դրույթները, որոնք վկայում էին այն մասին, որ նույն պատերազմը հնարավոր էր կանգնեցնել շատ ավելի շուտ և բոլորովին այլ պայմաններով, ինձ թվում է դուք էլ եք դրանց ծանոթ և շատ լավ գիտեք, թե ինչպես է մեկնաբանվում, թե ինչու դա չեն արել, չեն արել, որովհետև դա պաշտոնական պատասխանն է, չեն արել, որովհետև իրենց կմեղադրեին դավաճան լինելու մեջ, ինձ թվում է դուք հասկանում եք, որ պետական պաշտոն զբաղեցնող մարդը հասկանում է, որ իրան կարող են ամեն ինչում մեղադրել, բայց ինքը պետք է ընդունի լավագույն որոշումը վասն հայրենիաց, այսինքն հանուն հայրենիքի և Հայաստանի ժողովրդի, ինչը չի արվել, արդեն իսկ դա բավական է, որպեսզի մենք համարենք, որ ստեղծված իրավիճակի գլխավոր պատասխանատուն և գլխավոր մեղավորը ներկայիս դեֆակտո կառավարությունն է, այդտեղ ես որևէ կասկած չունեմ, ու նույնիսկ այսպես չեմ էլ պատրաստում առանձնապես բանավիճել, որովհետև ես ինքս մինչև 2021 թվականի մարտ ամիսը հանդիսացել եմ Հայաստանի Հանրապետության նախագահի խորհրդականը Թուրքիայի և Ադրբեջանի գծով և Արմեն Սարգսյանի և իմ աշխատանքի ողջ ընթացքում, վերջին 1 տարվա ընթացքում առնվազն մի քանի զեկույց Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմից է գնացել առայն, թե ինչ է մեզ սպասվում և դրան որևէ պատճառ արձագանք չի եղել, ուրեմն առնվազն այդ մակարդակում ես իրավունք ունեմ կարծելու, որ մենք գործ ունենք իշխանությունների հետ, որոնք ունակ չեն որևէ բան անելու, իսկ ունակ չլինելու մնալ պաշտոնին արդեն իսկ խնդիր է։ Ինչ վերաբերում է արդյոք ձեր նշած կոնկրետ 3 մարդիկ, 3 ձեր նշած նախկին նախագահները մեղավոր են, ապա այստեղ ես պետք է պատասխանեմ հետևյալ կերպ, որ մինչև 2018 թվականը ես որևէ վարկյան կասկած չեմ ունեցել, որ Հայաստանի Հանրապետության որևէ իշխանություն, անկախ նրանից, թե որ քաղաքական թևին է այն պատկանում, չի ունեցել, ուրեմն ունեցել է կարմիր գիծ առայն, թե ինչպես պետք է լուծվի Արցախի հարցը։ Ես որևէ վարկյան դրանում նորից ասում չեմ կասկածել, որովհետև դրա համար ունեցել եմ բավականաչափ հիմքեր, թե որպես մասնագետ, թե որպես քաղաքացի։ Ինչ վերաբերում է ընդհանրապես արդյոք կարելի է Հայաստանի պետությունը շատ ավելի զարգացած դարձնել, որը ձեր հարցի ենթատեքստն է, ենթադրում եմ, հա, ապա անշուշտ իհարկե կարելի էր, սիրելի Արամ, հնարավոր էր Հայաստանը շատ ավելի լավ համակարգով պետություն դարձնել։ Հիմա արդյոք դրանում ունեն այսպես մեղավորություն ձեր նշած բոլոր նախկին ղեկավարները, իհարկե միշտ էլ կարելի էր ավելի լավ անել, առավել ևս, որ իրենցից որևէ մեկը այսպես անթերի քաղաքական գործիչ չի եղել, բայց մի բան հստակ է եղել, իրենց օրոք Արցախը եղել է Հայաստան և այնպիսին խնդիրներ, որոնք հիմա կանգնած են Հայաստանի առջև, այդպիսի խնդիրներ չեն եղել։ Ինչ վերաբերում է ինչու նրանք ավելի լավ չեն արել, դե ինչպես ասում են այս պարագայում այդ հարցերը պետք է տար ժամանակին և գուցե դրանց հնարավորներ պատասխանել, բայց այս պահի դրությամբ առավելևս հիմա որևէ քայլ, որ կարող է նպաստել Հայաստանի Հանրապետության
անվտանգության նոր համակարգի ստեղծման եւ Հայաստանի Հանրապետության զարգացմանը չի արվում եւ չի արվելու, ոչ թե որովհետեւ ինչպես դուք ասիք այդ բառը ես որը ես տանել չեմ կարողանում, հա, նախկիններն են մեղավոր, այլ որովհետեւ մեղավոր են նրանք, ովքեր որ դրա համար պատասխանատվություն են կրում։ Այդ շատ նման է, եթե կենցաղային օրինակով ամփոփեմ, այդ շատ նման է, եթե ես ուրեմն տուն գնեմ ու այդ տունը 3 տարի չվերանորոգեմ, թողնեմ որ ինքը փլվի, ասելով որ ա եթե նախկինում այդ տունը ուրեմն ժամանակին վերանորոգած լինի, այս տունը չէր փլվի։ Դե հիմա կներեք, եթե տունը գնելուց դու տեսել ես որ այն խնդիրներ ունի ու առաջին վարկյանից չես լծվել դրանք լուծելու պատշաճ մակարդակով եւ հետո էլ վախեցել ես այդ տունը փլուզումից փրկել, որովհետեւ կասեն որ դու լավ չարեցի ռեմոնտը, բայց դրանով դու իրականում կարող ես այդ տունը փրկել, այդ պարագայում ես չեմ կարող, այսպես ասած, գտնել այլ մեղավոր, քան նրան, ով որ այդ գործը չի արել։ Հուսամ կարողացա բավականաչափ պատասխանել ձեր հարցին։ Պարոն Գեղամյան, չեմ կարծում, որ 3 տարվա մեջ հնարավոր է ինչ առումներ հնարավոր է նաև փոխել բանակի վիճակը, որ պատերազմում գոնե այսքան զոհեր չունենայինք, հնարավոր չէ, դա բնականաբար բոլորս էլ գիտակցում ենք։ Այդպես չէ, Արամ ջան։ Ահա, ավարտեք կարծես։ Տեսեք, գիտեք ինչպես 3 տարվա ընթացքում ինչ կարող էինք անել։ Կխնդրեի այս առումով երկու բառ լսել։ Շատ լավ։ Արամ ջան, այն որ դուք պաստորեն հիմնվում եք մեկ մարդու ասացի վրա, որ բանակ չեն կունեցել եւ այլն, դա արդեն իսկ քննարկույց է, որովհետեւ Հայաստանի Հանրապետության բանակը կարողացել է մինչեւ 2020 թվականը ապահովել Արցախի անվտանգությունը։ Եթե ես դες հավատացնում եմ, որպես Ադրբեջանով եւ Թուրքիայով ավելի քան 15 տարի զբաղվող մարդ, կգամ միանշանակ վստահ եմ 14 տարի զբաղվող մարդ, կարող եմ վստահեցնել ձեզ, որ եթե Ադրբեջանը մեկ վարկյան ավելի շուտ տեսներ հնարավորություն Հայաստանի վրա հարձակվելու, ապա նա դա կաներ մեկ վարկյան ավելի շուտ։ Ես դες կարող եմ, այսպես ասած, դա ասել դնելով այսպես խաղադրույքին ամեն ինչ ինչ որ գիտեմ եւ ինչ որ ունեմ, հա։ Այն որ 2018 թվականին, երբ որ Հայաստանը շատ խառը իրավիճակ էր, Ադրբեջանը չհարձակվեց Հայաստանի վրա, դա եւս վկայում էր այն մասին, որ Հայաստանի Հանրապետության բանակը ունակ էր պաշտպանելու եւ դիմադրելու Ադրբեջանի հարձակմանը։ Ինչ վերաբերում է ուրեմն խնդիր դնել ու ասել, որ Հայաստանի բանակը ունակ չէր եւ 3 տարում հնարավոր չէ այդ բանակը վերել այն մակարդակին, որ հնարավորներ դիմադրել Ադրբեջանի եւ Թուրքիայի հարձակմանը, դա ինքնին ուրեմն չի համապատասխանում իրականությանը։ Ինչ վերաբերում է հնարավոր 3 տարիների փոփոխություններին, որոնք կարող էին բանակը էլ ավելի լավը դարձնել, առաջիներին դա վերաբերում է նույն անօթաչու թրջող սարքերին։ Իսկ դուք մոտիկից տանո՞ չեք Հայաստանի Հանրապետության բանակի ռազմավարական զարգացման պլանին, որը ընդունվել է 2017 թվականին։ Ես անձամբ եղել եմ այն մարդկանցից մեկը, որը մասնակցել է դրա մի քանի էջերի մշակմանը, որ վերաբերվել է Թուրքիային եւ Ադրբեջանին, եւ եթե այդ ծրագիրը ցավոք այն հասանելի չէ հիմա հանրությանը, բայց դրա մի մասնիկը կարող է գտնել պաշտպանության նախարարության կայքում, ապա դուք կտեսնեք այնտեղ, որ մենք ունեցել ենք ուրեմն առաջին հերթին օթային ուրեմն գերակայության մեջ օթային տիրույթում գերակայություն հաստատելու ծրագիր, այսինքն անօթաչու թռչող սարքերի ձեռքբերում եւ այլն, որը 2017 թվականի վերջին պետք է մեկնարկեր, 18 թվականի սկզբին պետք է մեկնարկեր եւ առաջել 2021 թվականին։ Այդ թվում դրանով նախատեսվում էր Հայաստանի Հանրապետության բանակը զինել շուրջ 200 անօթաչու թռչող սարքերով, որոնք կարող էին իրավիճակը կտրուկ փոխել պատերազմի ընթացքում։ 2018 թվականի մայիսին Հայաստանում տեղի ունեցած իշխանապողությունից հետո փոխվել է Հայաստանի Հանրապետության բանակի ռազմավարական բարեփոխման ծրագիրը ամբողջությամբ, դրա փոխարեն, ինչպես ձեզ հայտնի է, կնվել է մոտապես այդ նույն գումարի քանակով, ընդվել է ուրեմն ընդամենը 4 հատ օթանավ, ու շատ լավ գիտեք, հա, կարծում եմ, որևէ խնդիր Հայաստանի Հանրապետության ռազմավարական ուրեմն պլաներում չէր լուծում, որովհետև եթե մի քիչ ռազմական գործին ծանոթ եք, ապա ինքներդ գիտեք, որ 4 ինքնաթիռը առանց համակարգային ներդրման դա ոչինչ է։ Ինչու Հայաստանի Հանրապետության իշխանությունները չեն գնել 3 տարում, թե 2 տարում չեն գնել անօթաչու թռչող սարքեր, որոնց արժեքը ուղիղ 100 միլիոնով ավելի էժան է, քան
ուրեմն քան 4 հատ օթանավի ձեռք բերումը, որը ոչ մի խնդիր չի լուծում, այս հարցին ինստում եմ դուք էլ ինքներդ կարող եք մի քիչ որոշում ասիրեք, ինքներդ կարող եք ուրեմն պատասխանել։ Այնպես որ այսպես ես կարող եմ այսպես օրինակները բերել հարյուրներով, առաջապատասխան եմ ասում, որովհետև ինքս մաս եմ կազմել Հայաստանի Հանրապետության պետական համակարգի մի քանի տարի շարունակ եւ շատ լավ գիտեմ ինչ է իրականում արվել, ինչ է դրա մասին գրել մամուլը եւ ինչ են դրա մասին հայտարել քաղաքական գործիչները։ Այն որ լիք դերությունները նաեւ դրանում կասկած չկա, բայց այն որ այդ դերությունները հանդերձ հայկական բանակը իզորի էր բազմաթիվ տեղերում, ուրեմն ապահովել պատշաճ անվտանգություն եւ պատշաճ պատասխան, դա նույնիսկ կարող է համոզվել նայելով պատերազմի բնույթին։ Եթե ուշադրություն դարձնեք, ապա մենք պարտություն ենք կրել ըստ էության պարտություն ենք կրել միայն ամբողջ հարձակման գծի, այդ ամբողջ մի քանի 100 կիլոմետրանոց հարձակման գծի ընդհանրապես մի հատվածում, եւ թե հյուսիսային հատվածը եւ թե արևելյան կենտրոնական հատվածներում մենք ունեցել ենք անխափան գրեթե չփոփոխված սահմանագիծ, եւ այն փոփոխվել է բացառությամբ կապիտուլացիոն փաստաթղթի ուժի մեջ մտնելուց հետո, երբ որ հայկական բանակը ուղղակի թողել է այդ դիրքը եւ այն հանձնել է թշնամուն։ Այսինքն այդ որ տենց այսպես ասած, եթե տենց նայենք ու ասենք, որ ընդհանրապես բանակ չունենք եւ այն, այդ նշանակում որ պիտի ընդհանրապես բոլոր ուղղություններում ուղղակի մի վարկյանում Ադրբեջանը ներխուժեր ու ընդհանրապես երկու օրում, ինչպես իրենք էին հայտարարում, կարողանար նվաճել Ստեփանակերտը, ինչը չեղավ։ Ինչ եղավ, օրինակ Շուշիում ինչու այդպես տեղ ունեցավ, ինչու հանկարծ հարավային ամբողջ ճակատը փլուզվեց, այստեղ այնքան հարցեր կան եւ այդ հարցերը առաջին հերթին ուղղված են այն մարդկանց, ովքեր որ պատասխանատու են եղել որոշումներ կայացնելու համար, այս սրա մասին դեռ վստահ եմ առիթ կունենան պատկան մարմինները լիարժեք վերլուծություններ կայացնելու, ոչ թե ինչ որ ճղճղան քաղաքական գործիչներ, այլ պատկան մարմինները, նրանք ովքեր որ հասկանում են գործից, հասկանում են ինչ է ռազմական գործողությունը, ինչ է պատերազմը։ Եվ վերջապես վերջին դրվագնել եմ ուզում անդրադառնամ, եթե հիշում եք 2020 թվականի հուլիսին Տավուշում եղան դիրքային մարտեր։ Այդ դիրքային մարտերից հետո Հայաստանի Հանրապետության իշխանությունները հայտարարեցին, որ այլևս տարածաշրջանում հայկական բանակը նոր տիպի է, այն լիարժեք փոփոխված է եւ ունակ է դիմագրավելու ցանկացած խնդրի, դա Հայաստանի Հանրապետության ոչ միայն վարչապետի, այլ նաեւ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի, Հայաստանի Հանրապետության անվտանգության քարտուղարի եւ այլ բարձրաստիճան պաշտոնյաների հայտարարությունները։ Ինչպես հիշում եք, դրան հաջորդեց առաջին Հայաստանի Հանրապետության նորագույն պատմության մեջ ազգային հերոսի դրամադրումը զինվորականների, զինվորականի եւ մարտական խաչով պարգեւատրումը, այսինքն ինչը նշանակում էր, որ մենք փաստացի, ուրեմն մեր բանակը արդեն լավն է, ուրեմն ինչպես հայտարարում էր, հա, իշխանությունը այն պատրաստ է դիմագրել ցանկացած խնդրի։ Հետո պարզվեց ընդհանրապես 2 ամիս անց, որ հա ամբողջ պատերազմի ընթացքում էլ էր հայտարարվում այն մասին, որ ամեն ինչ շատ լավ է եւ մեր բանակը հաղթանակած է, հետո պարզվեց, երբ որ պարտություն կրեցինք, պարզվեց, որ այդ բանակը մենք բանակ չունենք, ոչինչ չունենք կրվելու համար եւ այլն։ Այստեղ պիտի որ սթափ մտածող մարդու մոտ առաջանա կոգնիտիվ դիսոնանս։ Միոպ այդ ոնց ստացվեց, որ մի կողմից ասում ենք, որ ամենալավ բանակն ունենք ու այդ բանակը վերաձինվել է, ամեն ինչ ունենք, պատրաստ ենք ցանկացած հարվածի հակադարձել, իսկ հետո երբ պարտություն են կրում, ստացվում է, որ բոլորը մեղավոր են, բացի նրանցից, ովքեր որ այդ բանակով զբաղվում են եւ հայտարարում են այն մասին, որ բանակը պատրաստ է բոլոր խնդիրները լուծելու։ Ուրեմն այստեղ բազմաթիվ, այսպես ռուսերենում են ասում, նիստիկովկի, հա, ան չհամընկնումներ կան, եւ այդ չհամընկնումները պետք է որ հուշեն, որ գործունենք ոչ թե ազնի վերլուծության հետ բանակի մասին ներկայիս իշխանության կողմից, այլ առնվազն քարոզչական մանիպուլյացիայի հետ եւ մեղքի ուրիշների վրա, ուրեմն փոխադրելու հետ։ Ես ուրախ կլինեմ, եթե ձեզ մոտ մնացին հարցեր, ես ուրախ կլինեմ առանձին դուք ինձ կարող եք Telegram-ով գրել եւ սիրով կարող եմ դրանց այսպես ավելի մանրամասն պատասխանել, ոչ այս ձևաչափով։ Շնորհակալություն ձեզ։ Ես հիմա հաջորդ հարցը եւ խոսքը գտամ Մուշին, Մուշ, մենակ ուզում եի ասեի, որ ձեր հարցից հետո ներողություն, բայց ձեր բոլորի միկրոֆոնները հետո փակում եմ, որպեսի ժամանակի խնդիր ունենք, բոլորը հասցնեն իրանց հարցերը տան։ Եթե ժամանակի մեջ տեղավորվենք, ես նորից ձեր միկրոֆոնները կբացեմ, եթե դուք հարց ունեք։ Բարի շնորհակալություն, ողջունում եմ բոլորին, ողջունում եմ հարդարժան հյուր, ողջունում եմ ձեր անցած ճանապարհը եւ ձեր մասնագիտությունը մեր պետականության պահպանման գործում կայունացման գործողությունը կատարելու քայլերի հանդեպ։ Ես ներկայացնում եմ Մուշ ռազմական խորհրդը, ռազմական խորհրդի ավարտն եմ։ Հարցս
քանզի դուք հիմնական ձեր մասնակցության թուրքագիտությունը ուղղված է լինելու արևելյան մեր հարևանի գաղափարական տեսակետին, քանզի մենք փորձում ենք շոշափելով անցկացնել թարգականությունը եւ շնորհքն թարգականություն։ Հարցս հետեւյալն է. Մենք մասնավորապես շատ խորքային ուսումնասիրում ենք գործ գալեր կազմակերպությունը, ինչպես նաեւ թուրքական նեոնացիստական, նեոֆաշիստական գաղափարախոսությունները եւ փորձում ենք դրանց հակադարձող ձևաչափերով աշխատանքներ կատարել, թե ինչպես կասեմ հետեւյալը, տարբեր ինստիտուտներում թուրքագիտության պանթրուտիզմի ամբիոներում սովորող հայ ուսանողներ ունեն, ու միջոցներով փորձում ենք հասնել մեր պետականության հանդեպ վտանգների առաջխաղացման, դրանց վնասազերծման եւ որթանման ելուստի նման դրանց վերացման համար։ Հիմա հարցը հետեւյալն է։ Ահա։ Իտալիայի գաղափարախոսությունը հիմնական նեոնացիստական է, նեոֆաշիստական։ Իրանց գաղափարախոսական հիմքը ընդունում է Մուստաֆա Քեմալին։ Մուստաֆա Քեմալը ունի մի հարցազրույց, որը տևել է մոտ 2 ժամ։ Այս 2 ժամնոց աշխատությունը ինչու մինչև հիմա չկա հայերեն տարբերակով, որպեսի հայ հասարակության ծանոթանա, թե Մուստաֆա Քեմալը երկու օր ինչ տեսակետներով է խոսել Թուրքիայի զարգացման, Թուրքիայի պանթուրքիզմի, պանոսմանիզմի, պանիսլամիզմի տարածման, զարգացման մասին։ Շատ լավ, ձեր անունը ինչպես է, կասեք։ Թույլ տվեք ներկանալ, պարզապես ասեք Մուշ։ Շատ լավ, Արգելի Մուշ, ասում եմ, ինձ համար շատ հաճելի է տանունը ասել, որովհետև ընտանիքը մշեցիներ են։ Ուրեմն դուք հիմա բարձրացնում եք հարց, որը խիստ համակարգային իրերն էս ներկայացնում։ Հիմա ես կարող եմ այսպես ասած ավելի վատ բան ասեմ, որպեսի չկարծեք, թե ուրեմն ձեր նշած խնդիրը միակն է։ Մինչև անցյալ տարի Հայաստանի Հանրապետությունում չկար գետ 1 գիրք, որը հայերենով ներկայացներ ինչ իրենից ներկայացնում Ադրբեջանի Հանրապետությունը եւ ինչ ռազմավարական գաղափարախոսական ծրագրեր ունի այն Հայաստանի ու Հարավային Կովկասի նկատմամբ։ Պատկերացնում եք Հայաստանի Հանրապետության թիվ 1 օֆիցիալ ճշնամու մասին հայերենով 1 գիրք մինչեւ 2020 թվականի հունվարը չի եղել։ Հետո բարեբախտաբար մեր ֆակուլտետի ու իմ նվաստիս, իմ գործընկերոջ Էդբակյան Էդգարի համեմատ ճանկերով մենք այդպիսի աշխատանք գրել ենք։ Հիմա նաև գրում ենք Ադրբեջանի պատմության դասագիրք, քաղաքական ցույց տալու, թե ինչ պրոցեսներ են տեղի ունեցել եւ ինչ է հնարավոր որ առաջիկայում մենք կունենանք։ Ուրեմն ձեր ասած խնդիրը շատ կարևոր է, որ մենք լիարժեք մեր ճշնամուն ուսումնասիրելու կարիք ունենք եւ այդ առումով նաեւ խնդիր ունենք հանրայնացնելու, որովհետեւ մասնագետներին ծանոթ է ոչ միայն ձեր նշած երկու ժամանակ հարցազրույցը, այլ օրինակ ծանոթ է Մուստաֆա Քեմալի ամբողջ գաղափարախոսական, այսպես ասած, դավթարը, հա, իր գաղափարախոս այն գաղափարները, որոնք հիմք են ծառայել քեմալականության ձևավորման, քեմալական հանրապետության ձևավորման եւ այլնի համար։ Ես վերջերս անձամբ իմ բլոգում թարգմանել եմ Աթաթուրքի հայտնի կոչը երիտասարդությանը, որը եւս պարզվեց 100 տարեկան կոչ է, բայց այդ կոչը ոչ մի ոչ ոք հայերեն չի թարգմանել։ Կարող եք varujan.me կայքում ես բաց տեղադրել եմ, որպեսզի մարդիկ տեսնեն, թե ինչպիսի հակառակորդ է եւ ինչպես է այն ամենօր դպրոցում այդ կոչով արտանանում ու կոչով քնում, հա։ Այնպես որ լիքը գործ կանելու, ցավոք սրտի մեր ռեսուրսները սահմանափակեն, մեր նկատմունքը մեր պետության ու մեր հանրության, բա եւ առաջնային նշանակություն ունեն, օրինակ այսօր Հայաստանի Հանրապետության համար վտանգ ներկայացող այնպիսի փաստաթղթերի թարգմանություն ու հանրայնությունը, ինչպիսին է օրինակ Միսակի Միլին ազգային ուխտի փաստաթուղթը, որը Թուրքիայի հիմնադիր փաստաթուղթն է, ներկայացնում Թուրքիայի տարածքային նկարտումները իր շրջապատի բոլոր պետությունների, այդ թվում նաև Հայաստանի նկատմամբ։ Պատկերացնում եք, չէ՞, որ այդ փաստաթուղթը ցույց է տալիս մարդուն, կամ ես օրինակ երբ որի ուսանողներին եմ ներկայացնում, ասեմ, նայեք ուսանողներ ջան, թե իրենք ոնց են պատկերացնում, ինչպեսին պետք է լինի Թուրքիան եւ ինչպես են հետեւական դրան ձգտում, իդեմս ասենք Սիրիայի նվաճման, Կիպրոսի նվաճման եւ այլն։ Իմ ուսանողների մոտ արդեն կասկած չի մնում, որ երբ որ ասենք ասում են Թուրքիան օրինակ Միջանսկ հաուզում Սյունիքով, ուրեմն դա կորցանալու է մեզ համար։ Բայց մեր հանրությանը կարիք կա դա ներկայացնելու, ես դրա հետ համաձայն եմ, մեր հանրությանը նաև Սփյուռքում ապրող կարիք կա ներկայացնելու, ուրեմն խոշոր հաշվով այո, մենք կարիք ունենք այդ ամեն ինչը անելու, ձեր ասած հարցերին
ձեր ասած ուրեմն հարցազրույցներին ու ինչպես արդեն ասի այդ հարցազրույց ընդհանրը մի ծաղիկ է ես հիմա կարամ առնվազն մի 10 հատ թվարկեմ կարևոր նյութ որ պետք է հայերենով լիներ եւ մասնագետների համար եւ լայն հասարակության համար որը չկա դա պետք է անել մենք Երևանի պետհամասանի արևելագիտության ֆակուլտետի թուրքագիտության բաժինը հետեւական այդ աշխատանքը անում է ինչքան որ մեր ռեսուրսները ներում են եթե կարող ենք այս ռեսուրսները ավելին դարձնել ապա շատ ավելի լավ պետք է ուղենք դրան որտեւ դա իհարկե կարևոր է ես էլ ձեզ ինչ որ անում եք շատ այսպես ողջունում եմ եւ խրախուսում եմ շարունակել ուսումնասիրել մեր ճշտամուն դա ամենալավ ձևն է պատրաստվելու այն բոլոր սպառնալիքներին որոնք որ կանած են հայաստանի ու հայության արժե։ Շնորհակալություն։ Սիրով։ Հաջորդ հարցը Լիո։ Լիո ջան։ Բարի երեկո, Արորան ջան։ Բարի երեկո, Լեո։ Շնորհակալ եմ, որ ժամանակ եք տրամադրել մեզ։ Ուրեմն հարցս հետևյալն է։ Ես ուղղակի կկրկնեմ այն, ինչ որ դուք ասեցիք, որ Ռուսաստանի շահերից չի բխում այդ միջանցքը, որը պիտի Թուրքիայի պահանջով տրամադրվի։ Բայց չէ՞ որ Պուտինը իր ինքը ասեց, չէ՞, հաստատեց, որ այդ տեքստը ինքն է կազմել պայմանագրի։ Սա մեկ։ Երկրորդը, երբ որ ռուսներին մի բան ձեռնտու չի, իրանք միշտ հրապարակականորեն դրա մասին կասեն։ Ոչ մի անգամ Ռուսաստանը պաշտոնապես չի հայտարարել, որ իրանք դեմ են ճանապարհներ տրամադրելուց։ Հակառակը, իրանք միշտ կոչ էին անում, որ բոլոր ճանապարհները պիտի ոնց են ասում, բացվեն, հա՞։ Ոնց ինչպես կարելի է այս պարագայում ասել, որ Ռուսաստանին ձեռնտու չի այդ միջանցքը։ Դա շնորհակալ եմ Լեո հարցի համար, հիմա պարզաբանեմ, ուրեմն նախ ինչ վերաբերում է անձամբ նախագահ Պուտինին, ապա նախագահ Պուտինը ասել է, որ այո, դրաֆտը ինքն է կազմել, բնականաբար այդպես պետք է ասի, բայց եւ թուրքական կողմը եւ ինչպես արդեն ասեցի Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը բառացիորեն վերջերս պաշտոնապես արձանագրել է, որ 9-րդ կետը մցվել է թուրքական պահանջով, այսինքն դա եղել է Թուրքիայի պահանջը, դա չի եղել Ադրբեջանի պահանջը, դա չի եղել Ռուսաստանի պահանջը։ Սա մեկ, սա շատ կարևոր նուրբ տարբերություն է։ Երկրորդ հանգամանքը, որ ելի պետք է հաշվի առնենք, երբ որ խոսք է գնում այն մասին, որ տարածաշրջանում պետք է բացվեն ճանապարհները, ապա խոսքի գնում այն ճանապարհների մասին, որոնք կան, բայց փակ են, ասենք Հայաստան-Թուրքիա սահմանը կամ Հայաստան-Ադրբեջան սահմանը, բայց նոր ճանապարհի կառուցում այն էլ մուլտիմոդալ, այսինքն ոչ թե ուղղակի դա ավտոճանապարհ է լինելու, այլ դա լինելու է առնվազն 3 կոմպոնենտից բաղկացած կոմունիկացիոն գիծ, ավտոճանապարհ, երկաթուղի եւ գազատար։ Դա ենթանշանակ, որ դու նոր ճանապար ես սարքում, այսինքն դա ոչ թե ճանապար ես բացում, այլ նոր ճանապար ես կառուցում, եւ որը ի տարբերություն մնացած բոլոր ճանապարհների ունի հատուկ կարգավիճակ։ Եթե նայել եք կապիտուլյացիոն փաստաթուղթը, ապա այնտեղ գրված է, որ այդ ճանապարհի անվտանգությունը ապահովվելու է 3-րդ ուժի կողմից այս պարագայում Ռուսաստանի 5 տարով։ Ինչ կլինի այն բանից հետո, եթե այդ ճանապարհը, օրինակ, ռուսները Եկեք Ադրբեջանը եւ Թուրքիան ասեն, որ մենք համաձայն չենք որ Ռուսաստանը ապահովի այդ ճանապարհի ներուժն անվտանգությունը։ Ինչ են անելու նրանք։ Անելու են ճիշտ նույնը, ինչ եղավ Սիրիայում եւ Իրաքում ընդամենը 5 տարի առաջ։ Ասելու են հետեւյալը բառացիորեն, որ այդ ճանապարհի անվտանգությունը անհրաժեշտ է ապահովել եւ մենք զորք ենք ուղարկում Սյունիք, որպեսզի այդ ճանապարհի անվտանգությունը ապահովենք։ Մենք չենք ասում, որ այդ տարածքը մերն է, թեև Ադրբեջանը հայտարարում է դրա մասին, բայց մեր զորքը այնտեղ է կանգնում։ Իսկ դա նշանակում է, որ թուրքական զորքը մտնում է Սյունիք։ Այստեղ որևէ կասկած չունենք, Սիրիայում այդպես է սկսվել 2014 թվականին թուրքական զորքի մուտք եղել է դա ճանապարհային տրանսպորտ, ուրեմն կոմունիկացիաների անվտանգության ապահովում։ Առաջին զորքը այդպես է մտել, հա։ Ուրեմն ով մի քիչ ծանոթ է, ուրեմն շատ լավ, ուրեմն գիտի, ով որ ուսումնասիրում է տարածաշրջանը, շատ լավ գիտի այդ մանրամասները։ Հիմա գալով նրան, թե ոնց կարանք ասենք, որ Ռուսաստանը դեմ է։ Հիմա տեսեք, ես հիմնվում եմ ոչ միայն այն բանի վրա, ինչ որ
նա կհասանելի է բոլորին, օրինակ դուք նայում եք չինեմ մամուլ, կարդում եք վերլուծականները եւ այլն, այլ հիմնվում եմ նաեւ այն աղբյուրների հետ, այն ինչ որ կոչվում է track 2, track 1 and a half diplomacy, այսինքն հանրային դիվանագիտություն, հիմնվում եմ հանրային դիվանագիտության այն աղբյուրների վրա, որոնք որ մեզ համար ուրեմն հասանելի են Հայաստանում, հա? Եվ թե ռուս դիվանագիտների հետ մեր աշխատանքը այս պահին, եւ թե ռուսական ուղեղային կենտրոնների փորձագիտական շրջանակների հետ մեր հանդիպումներ եւ վերջապես ռուսական տարաբնույթ պաշտոնյաների հետ հանդիպումներով քննարկվում եւ ամենատարբեր ձևերով ակնարկվում է հետեւյալը, որ եթե հայկական կողմը բանակցությունների սեղանին ասում է, որ մենք կողմ ենք Միջանցքին, ռուսական կողմը այլևս չի կարող ասել, որ իրենք ուրեմն դեմ են այդ միջանցքին, որովհետեւ եթե հայկական կողմն է դա Հայաստանի տարածքին է վերաբերում, ապա Հայաստանը, եթե ասում է, մենք կողմ ենք ու խնդիր չունենք, ապա ռուսական կողմը ավել բան չի կարող ասել, քան շատ լավ, այդ պարագայում ես եմ վերահսկելու այդ ճանապարհները։ Այսինքն, սա ինչ է նշանակում, սա նշանակում է, որ եթե այսպեսի դեր իրավիճակ, եկեք այս ստեղծված իրավիճակից մաքսիմումը ստանանք մեզ համար։ Մեզ մաքսիմումը այն է, որ Ռուսաստանն է այդ ճանապարհների վերահսկողությունը իր վրա վերցնում, հա, եւ նորից եմ ամենակարևորն եմ ուզում արձանագրել, որ այս պարագայում այդ կետը կետին համաձայնվել է ի սկզբանե, որ այդ փաստաթղթում լինի, այդ կապիտուլացիոն փաստաթղթում լինի Հայաստանը, թեև ֆորմալ առումով այն վերաբերում է այն Արցախի հարցի հետ, որևէ կապ չունի, այնտեղ առանձին կետ է դա, ոչ թե դա ճանապարհների բացման կետի մեջ է մտնում, այլ առանձին կետով է գնում, ուրեմն նա նշանակում է, որ այն մցվել է մեկ այլ կողմից, մեկ այլ երկրի կողմից, որը որ բուն արցախյան կոնֆլիկտի հետ առերևույթ կապ չունի։ Եվ նորից եմ ասում, Ադրբեջանի նախագահը պաշտոնապես ապրիլի, եթե ես չեմ սխալվում, 15-ին իր հանդիպման ընթացքում Ադրբեջանի դիպլոմատիկ ակադեմիայում, դիվանագիտական ակադեմիայում պաշտոնապես դրա մասին հայտարարել է։ Այդ մասին հայտարարել է նոյեմբերի 17-ին 2020 թվականի Թուրքիայի խորհրդանանում պատերազմի արդյունքների վերաբերյալ հատուկ հրավիրված նիստին բոլոր կուսակցությունների կողմից մասնակցությամբ։ Ուրեմն մենք ականատես ենք, որ այդ միջանցքի թեման մցվել է Թուրքիայի կողմից, որին համաձայնվել է Հայաստանը, եւ ստեղծված իրավիճակում ռուսական կողմը համաձայնվել է այդ իրավիճակից ստանալ առավելագույնը, այսինքն, եթե այդպես է, եթե դուք հայեր ջան դրամադրում եք այդ միջանցքը, օքեյ, դե մենք էլ գոնե այդ ճանապարհը վերահսկենք, որ ասում եմ, բան, մենշե իզոլ, հա, չարյած փոքրագույնը գոնե կարողանանք ապահովել։ Եվ վերջապես, եկեք ես ձեր հարցը վերախմբագրեմ ու նորից, եթե որպեսի բոլորին հնարավորություն տանք ուրեմն խոսելու, դուք կարող եք ինձ առանձին էլ գրել այս թեմայով, սիրով պատրաստ եմ խոսել, ուրեմն ես ձեր հարցը վերաձևակերպում եմ, ինչ կլինի, եթե դիցուկ Ռուսաստանն էլա դրան կողմ, դիցուկ, հա, ընդունենք, որ այդպես է, ընդունենք ձեր ասածի պես է, հիմա ինչ մենք դրան պետք է համաձայնվենք, եթե ամբողջ աշխարհն էլ դեմ է, կողմ է այդ միջանցքին, բայց մենք հասկանում ենք, որ դա մեզ համար վնասակար է, ուրեմն մենք պիտի համաձայնվենք, ասենք դե լավ, դե բոլորը կողմ են, ինչ անենք, դու պիտի պայքարես, չէ, 1920 թվականին Ռուսաստանը կողմ էր, որ Սյունիքը անցներ, այն ժամանակվա բառով ասած Զանգեզուր անցներ Ադրբեջանի խորհրդային հանրապետությանը, բայց մեզանում գտնվեցին մարդիկ ՆԺԴ-ի գլխավորության, որոնք ասին՝ մի ոպե, այդտենց որոշելով չի, չէ, երկու տարվա համառ պայքարով, գրեթե անիրական պայքարում կարողացան անել այնպես, որ Սյունիքը մնա Հայաստանի խորհրդային հանրապետության կազմում, չանցնի Ադրբեջանի հանրապետության։ Հիմա եթե նույնիսկ ասա բոլորը դեմ են, բայց մենք բոլորը կողմ են, բայց մենք հասկանում ենք, որ դա մեզ համար կործանարար է, իհես փորձեցի ձեզ ցույց տալ, որ դա մեծագույն խնդիր է մեզ համար, այդ պարագայում ով ուզում է կողմ լինել, մեզ անհրաժեշտ է անել անհրաժեշտ քայլերը, որպեսզի այդ միջանցքի բացումը մենք թույլ չտանք, դրա առաջնային քայլը Իրանի հետ ռազմաբանն է, ռազմավարական համագործակցության նոր մակարդակի հաստատումն է, եւ իմիջայլոց ասեմ, որ այդ որը միանգամից բան է, չէ՞, այսպես ասած տրամաբանական է, չէ՞, որ պիտի գնանք իրանցիներին ասենք, ժողովուրդ, մենք ձեր օգնության կարիք ունենք այդտեղ, որովհետեւ սա ձեր համար էլ է կարևոր, իսկ իրանք դա արդեն մի քանի անգամ բոլոր հնարավոր մակարդակներում հայտարարել են, եւ Հայաստանի Հանրապետությունը փոխանակ նոյեմբերի 10-ից հետո, այսպես ասած ժողովրդական լեզվով ոտ ու ձեռ ընկած լինի, որպեսզի Իրանին ներգրավի գործընթացում,
Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նորանշանակ նախարարը, որ նշանակվում է նոյեմբերի 16-ին, առաջին անգամ կապվում է իրանցի գործընկերոջ հետ դեկտեմբերի 20-ից հետո, 1.5 ամիս անց։ Դա արդյոք խոսում փաստ է առ այն, որ մենք ուզում ենք այդ միջանցքը, մենք չենք ուզում Իրանին ներգրավենք, որ այդ միջանցքի թեման չփակենք։ Հիմա ո՞րն է մեզ համար կարևոր։ Ու ով ուզում է, թող ուզում է Տեր Աստված ասի, որ միջանցք պիտի լինի։ Մենք էլ պիտի ասենք ոչ, չպիտի լինի միջանցք, որովհետև դա մեզ շահերից չի բխում։ Միջանցքը Սյունիքը կորցնելու հետ հաշվարկն է տալու։ Ուսամ կարողացա պատասխանել, բայց եթե էլի հարցեր ունացին, Լեո ջան, խնդրեմ ինձ անձնական Telegram-ով գրեք, ես սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն ձեզ։ Հաջորդ հարցը Արնո, խնդրում եմ։ Ահա, շնորհակալություն, բարձ է պարոն Գեղամյան, շնորհակալություն սորում ես դրամադրելու համար, հա։ Ուրեմն ես երկու հարց ունեմ, առաջին հարցը խոսքը հակաթուրքական կոալիցիայի մասին է, միջերկրական ծովում Թուրքիայի հետ նկարտումները զսպելու համար, ասենք ասած։ Ուրեմն առաջին հարցը դրա մասին, նախ արդյոք մենք կարանք դրա մեջ դրա անդամակցենք թե չէ, որովհետև եթե օրինակ Հունաստան, Կիպրոս, Ֆրանսիա հա մեզ կողք կլինեն, որ մտնենք, կարող է մյուս անդամները դեմ լինեն, ու առհասարակ այդ ինչ կտա մեզ, որովհետև Թուրքիան կարա է դիտարկի որպես ստադրանք Հայաստանի կողմից կամ օգտագործի որպես պատրվակ նոր պատերազմ ստանդարտելու։ Ու երկրորդ հարցը, ես այսօր ճիշտ ասած լուրերով տեսա, որ բրիտանական ավիանոսեցը մոտենում Մերձավորալուքին, ու վրան շատ լուրջ տեխնիկա է, այսինքն 5-րդ սերնդի ինքնաթիռներ ուղեկցում են շատ լուրջ նավեր, հա, ու Յանագետը ինչ-որ մեկնաբանում կարծիք հայտեց, որ շատ հնարավոր է Իրանի կամ Ռուսաստանի դեմ, հա, մեկ էլ դրա հետ կապված կխնդրեմ մեկնաբանեք։ Շատ շնորհակալ եմ, շատ հետաքրքիր հարցերի համար, չգիտեմ ձեզ դիմեմ որպես պալաչ, այդ մի քիչ էլ չէ, Արնո դիմեք։ Արնո, Արնո ջան, շնորհակալ եմ հարցերի համար, շատ-շատ հետաքրքրական է, ուրեմն փորձեմ հերթով շատ հակիրճ պատասխանել, որտեվ իսկ սա էլ է մի առանձին զրույցի թեմա։ Միջերկրական ծովում շատ ճիշտ եք նշում, դա այսպես ասած այն մեծ ամենասկզբում, որ ասեցի, մեծ պատերազմի հնարավոր կետերից մեկն է, թեժ կետերից մեկն է, ինչպես գիտեք, օրինակ անցյալ ամռանը վերջերս Հունաստանի վարչապետը դրա մասին հայտարարեց հարցազրույցներից մեկում, ասելով, որ օգոստոսի, եթե չեմ սխալվում, 8-ին ես չգիտեմ ինչ բան ուղղահեռ տոննա ներերություն այո, ուրեմն Հունաստանի վարչապետը 20 հայտարարեց վերջերս, որ 20 թվականի օգոստոսին իրենք շատ մոտ էին Թուրքիայի հետ, այսինքն 1 րոպե էր պակաս պատերան սկսելուց, ուրեմն իսկապես դա թեժ կետ է, բարեբախտաբար հաջողվեց ուրեմն միջազգային մեծ ջանքերի շնորհիվ այդ կոնֆլիկտը նորից այսպես հարթել, մասամբ, ոչ թե հարթել, այլ բան անել, այսպես ժամանակավոր կասեցնել, եւ անշուշտ շատ ճիշտ եք նկատել, որ տարածաշրջանում այդ թեմայի պատճառով եւս ձեռորվել է յուրահատուկ հակաթուրքական ոչ ֆորմալ դաշինք, կուզեք առանցք, ես նախընտրում եմ առանցք ասել, որովհետեւ այդ այսպես հակաթուրքական դաշինքի այդ առանցքի շուրջ հավաքված պետությունները, պետությունը միավորում է ոչ թե միայն այն խնդիրը, որ կապված է արևելյան միջերկրականի հետ, այլ կապված է ընդհանրապես մեր մեծ տարածաշրջանում, մեր ձևոր արևելքում թուրքական կողմի բացահայտ ռազմաքաղաքական նպատակների հետ, այսինքն ռազմաքաղաքական նպատակներն են դարձնել տարածաշրջանը Թուրքիայի վերահսկողության այդ ազդեցության գոտի։ Սկզբից դա արվում էր 2000-ականներին, 2010-ականների սկզբին դա թուրքական կողմից փորձ էր արվում անել, ուրեմն փափուկ ուժի միջոցով, երբ որ դա չաշխատեց, իրենք անցան ռազմական ճանապարհով այդ խնդրի լուծմանը, եւ կարող ենք ասել, որ արձանագրեց հաջողություններ, այդու նաեւ մեզ մոտ Հարավային Կովկասում, հա։ Հիմա այդ բոլոր պետություններին ահանգստացնում է թուրքական այս մոտեցումը, որովհետեւ այդ մեզ ամենակ թվում, որ թուրքերը տենց բան են, էլի մեր հանդեպ են ճշնամական, ու բոլոր մնացած պետությունները տենց խնդիր չունեն, որ թուրքերը սենց ագրեսիվ որտեղ ուզում են բայրակտար են ուղարկում, որտեղ ուզում են զորք են մցնում եւ այլն։ Դա լուրջ խնդիր է արաբական պետությունների ու առաջին հերթին այն պետությունների հետ, որոնք ունեն նաեւ գաղափարական հակասություններ Թուրքիայի հետ, օրինակ Սաուդյան Արաբիայի, Արաբական Միացյալ Արեմությունների, Եգիպտոսի վերջի վերջո, հա, որի հետ Թուրքիան Լիբիայում փաստացի պատերազմի մեջ է, պրոքսի կամ հիբրիդային, ոնց կուզեք կոչել։
Հիմա արդյոք Հայաստանը ստեղ ունի շահելու բան։ Նախ պիտի ասեմ, որ այդ երկրների կողմից դեռևս 2017 թվականից Հայաստանին, հատկապես Եգիպտոսի ու Կիպրոսի կողմից Հայաստանին անընդհատ ուղարկվել են ուղերձներ, առ այն, որ եկեք մենք միավորվենք, ընդ որում առաջարկվել են ամենատարբեր ձևաչափերի, ասեմ ձեզ, որ եղել է քննարկում, որպեսզի լինի Հայաստան, Եգիպտոս, Կիպրոս, Հունաստան, տենց քարյակ յուրահատուկ դաշինք, որի հիմնական նպատակն էր որպես այդպես հին ցիվիլիզացիա ապահովել անվտանգությունը։ Եղել է տարբերակ միանալու ուրեմն այդ մեծ ալյանսին, որի գլխավոր այսպես բանը առաջամարտիկը Հունաստանն է, Ֆիլիա ֆորումը, գիտեք, երևի լսել եք, այս տարի էր անցկացվել Աթենքում, որին մասնակցել են նշած պետությունը եւ եւս մի 4-5 պետություն, Հորդանան եւ այլը։ Այս բոլոր պետությունների կողմից անընդհատ ազդակներ ուղերձներ մեզ եկել են, ցավոք սրտի մենք այդ հարցը չենք կարել ոչ այսպես չակերտավոր նախկինների ժամանակ, ոչ էլ առավելևս ներկաների ժամանակ, ուրեմն եկել են ուղերձներ Սաուդյան Արաբիայից առանձին գծով, նախ որ մենք վերջապես հաստատենք դիվանագիտական հարաբերություններ, եւ երկրորդը այդ դիվանագիտական հարաբերությունների հաստատումով նաեւ փորձենք ռազմական, քաղաքական համագործակցություն հաստատել միմյանց միջեւ, որովհետեւ Սաուդյան Արաբիան համարվում է հակաթուրքական դաշինքի ոչ ֆորմալ առաջատարը։ Բառացի 3-3 չարությունը դուք տեսակ, ինչպես ուրեմն նոր պատժամիջոցներ Սաուդյան Արաբիան մտցրեց Թուրքիայի հանդեպ, արգելով թափես բոլոր տեսակի ապրանքափոխանակությունը Թուրքիայի եւ Սաուդյան Արաբիայի միջեւ։ Եվ ամեն տարի վերջի 3-4 տարիներին Սաուդյան Արաբիան հայրենասպանության հարցով մուսուլմանական աշխարհի ըստ էության առաջատարն է բոլոր մամուլի, ուրեմն միջոցների առաջին էջերում հայկական հարցի ու Թուրքիայի դատապարտման թեման է, որը, ինչպես հասկանում եք, Սաուդյան Արաբիայի նման երկրում չի լինում պատահաբար, հա, դա լինում է հստակ կոչում։ Այս առումով դեռ շանսեր ունենք, ես ինքս դեռևս, երբ որ պաշտոնատար անձ եմ հանդիսացել, մասնակցել եմ այդպիսի բանակցությունների, ավել բան չեմ կարող ասել, բայց ռեալ հնարավորություն կա Սաուդյան Արաբիայի հետ իսկական համագործակցություն, ոչ միայն թղթային, այլ նաև բուն կոնկրետ համագործակցություն հաստատելու, որը էլի ինչ-որ մի պահի գալու է, որը լեվես այդ առաջարկը չի լինելու, բայց այս պահին այն դեռևս կա մենք։ Բայց եթե Սաուդյան Արաբիայի հետ մենք ինչ-որ դաշին կամ բան լինի Իրանի հետ, ինչքանով դուր կգա։ Ահա, եւ շատ լավ հարց եք տալիս, գիտեի, որ այդ հարցը լինելու է, Արնո ջան, այս առումով մենք Իրանի հետ ունենք նամ ունեցել ենք ժամանակին նորմալ կոմունիկացիա, իրենք շատ լավ հասկանում որ խնդիրը այլևս այդպես բանի ուղղակի ճամբար ընտրելու մեջ չէ, եւ խոշոր հաշվով գիտեք, որ Իրանն ու Սաուդյան Արաբիան են վերջի մի քանի ամիսներին իրար հետ գաղտնի բանակցություններ վարում հարաբերությունների ուրեմն կարգավորման ուղղությամբ, եւ նաեւ տեսել եք, որ այդ հարաբերությունների կարգավորումը ելի ուղղված է թուրքական սպառնալիքը զսպելն, այսինքն այն տեղերում, որտեղ որ հատվում են շահերը, այդ տեղերում բոլոր կողմերը կարող են ցուցաբերել հանդուրժողականություն, եւ ցուցաբերում են այդպիսի հանդուրժողականություն։ Հիմա ինչպիսի ձեր արտահայտած մտահոգությունը, շատ տեղին է, ուրեմն այդպիսի մտահոգություն ես էլ եմ լսել, քանի որ ես ինքս հանդիսանում եմ հակաթուրքական դաշինքին անընդհատ, Հայաստանի միանալու ջատագովներից եւ քարոզողներից մեկը երկար տարիներ, առնվազն վերջի 2.5 տարին դրա մասին անընդհատ գրում ու ասում եմ, ուրեմն ինչ այո, վտանգ կա այն իմաստով, կար մինչև սեպտեմբերի 26-ը այն իմաստով, որ դա կարող է լրացուցիչ գրգռող փաստ հանդիսանալ Թուրքիայի համար, բայց հիմա այդպիսի բան անելը որևէ բան չի փոխում, այսինքն այլևս ագրեսիան մեր հանդեպ բացահայտ է, այլևս որևէ այսպես կասկած չկա, որ հենց Հայաստանը ուրեմն այսպես այնքան թույլ է, որ հնարավորություն է տալիս թուրքերին նոր հարված հասցնելու, որում խոսքը միայն ռազմական հարվածի մասին չի, ապա թուրքերին նոր պատրվակ պետք չի, այսինքն Հայաստանը միացավ կամ չմիացավ, հա, այսինչ դաշինքին, այնպես որ այստեղ առանձնակի այլևս խնդիր չկա, որը որ կարող է լինել, ասենք մասամ կարող է լինել անցած տարի դեռ ամռանը, ինչ որ ինչ կարող ենք մենք սրանից ստանալ, ապա դե բնականաբար սա ոչ միայն այսպես փոքրիկ մեխանիզմ է Թուրքիայի տարածությունային
Ուրեմն, այսպես նկարտումները զսպելու, այսինքն չեմ ասում, որ դրանով մենք դրիվ ապահովագրվում ենք, բայց սա եւս մեկ դետալ է, որը միանում է մեր անվտանգության նոր համակարգին, բայց ավելի կարևոր խնդիր կա, որով մենք լուծում ենք, փաստացի սա այն հիմքն է, այսինքն հակաթուրքականությունը այն հիմքն է, որով որ մենք այս իմ նշած լուրջ երկրները, որոնք տարածաշրջանի նաեւ տնտեսական առաջատարներն են, այդ երկրների հետ այլ օրակարգ առաջ տանելու։ Հիմա պատկերացրեք, որ ասենք որպես Հայաստանի սա, որպես Հայաստանը միանա այդ հակաթուրքական դաշինքին եւ եւս մեկ այսպես լրացուցիչ բան օղակ հանդիսանա այդ դաշինքում, այդ առանցքում, Հայաստանին օրինակ այս 3-4 երկրները որոշակի ռազմաքաղաքական օժանդակություն են ցուցաբերում, որը մեր համար այսպես քրիտիկական է, հա։ Էլ չեմ ասում այն մասին, որ այս հիմքով մենք կարող ենք այլ ոլորտներում եւս համագործակցություն սահմանել, որ օրինակ խրախուսեք պայմանական ձեր բաներին, հա, զբոսաշրջիկներին, որպեսզի նրանք գնան ոչ թե թուրքական բաներում, հանգստավայրերում իրենց արձակուրդը անցկացնեն, այլ գան ուրեմն այն երկիրը, որը այս մեր բարեկամն է, կրվում է մեր ընդհանուր ճշտամուտեմ եւ քաղաքական առումով մեզ հավասար այլ ոչ թե ինչ որ երկրորդ Թուրքիայում։ Այս պրիմիտիվացնում է մի փոքր, որպեսզի այս կիրառականությունը առավել ցայտուն երևա։ Այլ չեմ խոսում օրինակ այն ոլորտների մասին, որտեղ Հայաստանը կարող է իրոք նոր բան առաջարկել նույն Եգիպտոսին, ասենք Սաուդյան Արաբիային, դա տեղեկատվական տեխնոլոգիաների եւ այլնի ոլորտն է։ Հիմա ոնց որ կա, այսպես ասած, մեզ նամակ են ուղարկել, որին մենք պատասխանել կարող ենք ոչ միայն բուն հարցի շուրջ մեր տեսակետն, այլ նաև լրացուցիչ բաներ պատմել, որը կարող է շահագրգռել, հա, այդ մեզ նամակ ուղարկողին, էլի այսպես կենցաղային սարքում։ Սա պետք է օգտագործել եւ ես կարծում եմ այստեղ Հայաստանը ըստ էության մենակ շահելու է։ Էլ չեմ խոսում այն մասին, որ սա հնարավորություն է տալիս մեզօարքի մեր մնացած համայնքներին համար մասնակի էլի անվտանգության երաշխիքներ ստեղծել, որովհետև գիտեք, ասենք մի Սաուդյան Արաբիա ազդեցությունը Լիբանանում, Սիրիայում եւ այլն, եւ այնտեղի հայությունը, որ սա նույն թուրքական վտանգից է միջանոց վտանգված է, ունի այդպիսի սպառնալիքներ, այդ առումով այս երկրների ներգրավումը կարող է լրացուցիչ անվտանգության մեխանիզմներ ստեղծել։ Եվ վերջապես երրորդ հարց ունեիք հա բրիտանական ուրեմն նավի մասին, ես շատ անկեղծ կլինեմ ձեզ հետ, Արնոտ ջան, ես դեռևս չեմ հասցրել այսօր ծանոթանալ լիարժեք լրահոսին, առավոտից համասանում էի, դասավանդում էի եւ ուրեմն մանրամասներին ծանոթ չեմ, բայց քանի որ դուք ասացիք այդ լուրի մասին, ինձանից մնում է միայն ասել, որ սա եւս մեկ անգամ վերահաստատում է իմ ամենասկզբում ասած այն միտքը, որ ամբողջ տարածաշրջանը պատրաստվում է պատերազմի, կան մի շարք այդպես վառվող թեժ կետեր եւ այդ թեժ կետերի շուրջ կա աշխարհական խիստ լուրջ պայքար, բացի փաստացի Հայաստանից, այսօր բոլորը այդ մեծ պատերազմին պատրաստվում են, որովհետև այն նելու է անխուսափելի, եւ այդ բրիտանական նավի տարածությանում հայտնվելը վստահ եմ դուք էլ եք հասկանում, որ պատահական չէ։ Ավելին մեկնաբանելու իրավունք ինձ չեմ վերապահում, որովհետև ինչպես արդեն ասի, դեռ ծանոթ չեմ մանրամասներին։ Շնորհակալություն։ Սիրով։ Շնորհակալություն ձեզ, հաջորդ հարցը Դավիթ։ Բարև ձեզ, ողջույն Վարուժան ջան, շատ լավ հանգամանալից ներկայացնում եք, շատ հետաքրքիր։ Շնորհակալ։ Հարցս հետևյալն է, այսքան երկար սպասելուց հետո Ամերիկայի պրեզիդենտը վերջապես այդ ցեվասպանություն եզրույթը կիրառեց ու ակնկալում ենք, որ սենատը կընդունի հետո ու բանաձևեր կընդունեն, մենք Հայաստանը ինչ ռեալ ակնկալիքներ կարա ունենա, այսինքն ինչ օգուտներ կարան քաղենք, իհարկե ճիշտ քաղաքականություն վարելու դեպքում ղեկավարության կողմից ռեալ գույքային պահանջներ, հողային պահանջներ, որտեվ շատ հետաքրքրել, որտեվ այսքան սպասում ենք, ոնց որ ճանաչեց ու ինչ ա դա մեզ տալու, էլի ռեալ իրատեսական։ Ձեր հարցին ես եմ շնորհակալ հարցի համար, ձեր հարցին ես ամենասկզբում մասամ պատասխանեմ, երևի դեռ միացած չեք եղել։ Ես ուղղակի այդ դեպքում շատ կարճ ասեմ,
եւի ձայնագրությունը հետո հնարավորություն կա լսել, որպեսզի մնացածներին ինչը հոգնեցնենք, որտեղ շատ հանգամանալից այդ մասին խոսել եմ։ Եթե կարճ երեք նախադասությամբ ձեր ակնկալիքները առայն որ կլինեն այսպես գույքային եւ այլ պահանջներ իզուր են ցավոք սրտի, որովհետեւ այդպիսի բան չի կարող հետևել, միակ մեզ համար ռեալ օգուտը, ռեալ այսպես ասած կիրառական օգուտը այն է, որ մենք սա մեզ համար այսպես լրացուցիչ փոքրիկ ճնշման գործիք է Թուրքիայի հետ մեր հարաբերությունները, այսինքն սա մեզ համար հնարավորություն է, որ սեղանին, երբ որ նստենք ու քննարկենք հայ-թուրքական հարաբերությունները, այդ ու նաև միջանց կլինի, թե որևէ այլ հարց, տնտեսական հարց լինի, մենք սա օգտագործել ենք որպես այսպես մի հատ բան, էլի մեր այսպես թղթա բաների կարտերի մեր փաղանգում մի հատ լրացուցիչ հաղթաթուղթալն էլի, մի հատ կոզերա փոքրիկ, որը ամբողջ խաղը չի փոխելու, բայց իրավիճակը խաղային մասամբ կարող է իրավիճակի վրա ազդել։ Այնպես որ սա է շատ կարճ պատասխանը, դա մեր դիվանագիտների համար լրացուցիչ հենք է տարբեր խնդիրներ լուծելու համար։ Ավելին ցավոք սրտի ակնկալել այս պահին ոչ միայն իմաստ չունի, այլ նաև բան է, այսպես մեր հույսերի եւ ռեսուրսների ինչու ոչ անիմաստ ծախս է։ Ամերիկահայությունը շատ լավ գիտի հաջորդ փուլում ինչ է պետք անել, ունելու են բազմաթիվ դատական գործեր, ես հույս ունեմ Ամերիկա հայերի կողմից բացված եւ այդ գործերը հնարավորություն, ուրեմն դա հնարավորություն կտա Ամերիկա հայերին, էլի, այսինքն Թուրքիայի վրա ճնշում գործադրել Ամերիկայի տարածքում, որը արդեն մենք մեր դիվանագետները պիտի օգտագործեն այլ, ուրեմն հարաբերություն Թուրքիայի հետ մեր տարածքային հարաբերությունները ճշգրտելու համար։ Սա շատ կարճ, բայց ամենասկզբում սրա մասին հանգամանալից խոսել եմ, ձայնագրության մեջ կարող եք գտնել։ Լավ, շնորհակալ եմ, չէ, ուշ եմ միացել դրա համար, խնդրի չեմ ես։ Շնորհակալություն։ Ձեզ էլ։ Շնորհակալություն։ Եթե մեկը հարց ունի, կխնդրեմ սխմել ձեր միկրոֆոնի վրա։ Ազատ։ Ազատ Օրդուխանյան, ձեր միկրոֆոնը բաց է։ Բարև ձեզ, Ազատ Օրդուխանյան, պատմաբան եմ, Գերմանիայում եմ ապրում։ Շնորհակալություն, շատ ուսանելի էր դասախոսությունը։ Ունեմ իհարկե մի քանի անհամաձայնություններ ձեր արտահայտած մտքերում, կնշեմ ընդամենը երկուսը շատ արագ։ Հայկական իշխանություն տերմինը, չկա այդպիսի տերմին, կա Հայաստանի իշխանություն, հայկական իշխանություն միգուցե 1920 թվականից հետո չկա, որտեղ դա ավելի լայն տերմին է, քան Հայաստանի իշխանությունը, միայն այն հանգամանքը, որ մենք Հայաստանում Հայաստանի քաղաքացիներս իրավունք ունենք մասնակցել ընտրություններին, դա ցույց է տալի, որ դա հայկական իշխանություն չէ, այլ Հայաստանի լոկալ իշխանություն է։ Սա մեկ, առասարակ հիշում եմ նաև 1991 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանը ամեն ինչ արեց, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը, անկախ Հանրապետությունը չկոչվի հայկական Հանրապետություն, այլ Հայաստանի Հանրապետություն, ես հիշում եմ այդ բանավեճերը պարլամենտում այն ժամանակ, պատճառաբանելով, իհարկե խափելով ժողովրդին, Լևոն Տեր-Պետրոսյանը իհարկե դրա լավ մասնագետն էր, որ չկա երկրում, չկա աշխարհում ածականով ստեղծված պետության անուն, իհարկե շատ կան, ինչևիցե ուզում եմ ասել, որ տերմինների մեջ անհամաձայնություն ունեմ ձեզ հետ։ Մյուս հարցը, որի հետ նույնպես համաձայն չեմ, դուք ասացիք, որ նախկին երեք նախագահները չեն կրում այն չափով պատասխանատվություն, ինչ որ կրում է այսօր Նիկոլ Փաշինյանը, իհարկե համաձայն չենք Նիկոլ Փաշինյանի այդ ջահելների, այսպես ասած, շատ մեղմ եմ օգտագործում, ջահելների իշխանությանը, որոնք տարան այս կապիտուլացիոն վիճակին հասցրեցին եւ բանկրոտի ենթարկեցին երկիրը, չաշված մեր կորուստներն ու հողային կորուստները, բայց նախկինները միգուցե ոչ նույն չափով, որտեղ իրենք չստորագրեցին, բայց կրում են նույնքան պատասխանատվություն, չենք մոռանում, որ իմ սերունդը գոնե Լևոն Տեր-Պետրոսյանի ՀՀՇ-ի զոհերն են, այդ մի քանի 100,000-ի մասին եմ խոսում, որ ստիպված էին բռնագաղթվել երկրից, դառնալ պանդուխտ, ղարիբի կյանքով ապրել եւ դրան հաջորդ թես նաեւ իհարկե այսօրվա ռազմաարդյունաբերության համար կարող էր հիմք լինել այն ժամանակվա սովետական Հայաստանի արդյունաբերությունը, որը փոշիացվեց բարիզբուն իմաստով, ջարդվեց եւ վաճառվեց հարևաններին, դա Լևոն Տեր-Պետրոսյանի ՀՀՇ-ի ճակատին գրված խարանն է, իհարկե դրան հաջորդեց նաեւ մյուս երկու խուլիգանների
Սերժի եւ Քոչարյանի դաժան քաղաքականությունը եւ այլն։ Այնպես որ իմ կարծիքով դրանք բոլորն է 4-ն է կրում են պատասխանատվություն այսօրվա վիճակի մասին։ Դուք ասացիք, որ ինչ էր կարելի անել Հայաստանում արդյունաբերության զարգացման, ոչ ոք չէր խանգարում ոչ Քոչարյանին, ոչ Սերժին, ոչ էլ Լևոնին այդ իշխանության լծակում անել դա, Փաշինյանն էլ չարեց, ոչ մեկ էլ չարեցին։ Մի խոսքով, կարծում եմ, լավ նրանք կրում են համապատասխան իրենց խարանը, իրենց ճակատին, պատմությունը կտա իրենց դատավճիրը։ Հարցս մասնագիտական հիմա հետևյալն է. Դուք որպես Թուրքիայի մասնագետ խոսեցիք եւ շատ ուսանելի էր ինձ համար նաեւ այդ մեկնաբանությունները, այդ վերլուծությունը հարևան երկրների հետ դաշինք կնքելու մասին եւ արաբական աշխարհ, հունական եւ այլն եւ այլն։ Հարցս հետեւյալն է. արդյոք դուք որպես մասնագետ կամ ձեր շրջանակները տեսնում եք դաշնակիցներ Թուրքիայի ներսում, կան տարբեր ազգեր, տարբեր կառույցներ, կան նաեւ թուրքական պետությանը կառույցին ատող ազգեր, ժողովուրդներ, խմբեր, կան արդյոք այդպիսի մտքեր, այդպիսի տենդենսներ իշխանական շրջանակներում ձեր պես մասնագետների մոտ, ովքեր կարող են լինել մեր հավանական պոտենցիալ դաշնակիցները Թուրքիայի ներսում, քանի որ բազմաց պետությունները ուշ թե շուտ դատապարտված են կործանման, օրինակները Սովետական Միություն, Հարավսլավիա, Աստրո-Հունգարական պետություն եւ այլն եւ այլն։ Տեսնում եք արդյոք այնտեղ հավանական դաշնակիցներ եւ կարող է մեր նոր ստեղծող պետություն ունենա այդպիսի հակահետախուզություն, օգտագործելով տեսական ձեր բագաժը, գնալ այդպիսի քայլերի, վտանգելով Թուրքիայի ներքին անդորը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն մեկնաբանությունների եւ հարցի համար։ Մեկնաբանություններին առանձնապես անդրադառնալու կարիք չեմ տեսնում, կարի չեմ փորձելու ձեզ համոզել այս կամ այն հարցում, դա իմ խնդիրը չէ։ Միայն կասեմ, որ ինձ համար ուրեմն հոխանձնողին համատել որևէ այլ մեկի հետ, որքան էլ այն անհաջող կամ պակաս հաջող կառավարը լինել, իմ համար սկզբունքորեն անընդունելի է, որովհետև իմ տունը եւ իմ հոր գերեզմանը ես շատ լավ գիտեմ ով է հանձնել թշնամուն, եւ այդ մարդը ինձ համար որևէ կերպ չի կարող համատվել որևէ մեկ այլ ղեկավարի, որը ունեցել է թերություններ, լավ չի արել եւ այլն, ինչպես կուզեք որակել, սա իմ խնդիրը չէ։ Գալով բուն ձեր հարցին, հետաքրքիր հարց եք տալիս, ասեմ, որ 2000 վերջին process-ը, որ Հայաստանի ու Թուրքիայի միջև եղել է, դες ցանոթ 2008-11 թվականների ֆուտբոլային դիվանագիտության անունը ստացած դիվանագիտական գործընթացներ, որը, ինչպես գիտեք, ոչ միայն Թուրքիայի ու Հայաստանի միջև էր, այլ դրանում ներգրավված էին ամենատարբեր պետություններ, այդ թվում նաև տարածաշրջանում խիստ որոշակի հետաքրքրություններ ունեցող գերտերությունները, միայն բավական է հիշել այն կադրը, որտեղ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Էդուարդ Նալբանդյանը եւ իր գործընկեր Թուրք Ահմեդ Դավութոգլուն ստորագրում են իրենց յետևում կանած էր 3-ի երկտերության ներկայացուցիչ, ինքնին այդ պատկերը արդեն խոսում էր, որ այդ process-ը ոչ միայն հայ-թուրքական էր, այլ շատ ավելի, այսպես, բազմակողմ էր։ Հիմա այդ ժամանակ, այո, մենք Թուրքիայի տարածքում ունեինք խմբեր, որոնց հետ, որոնք ոչ միայն, այսպես չեմ ուզում ասեմ, իրենք պրոհայկական էին, բայց այնպիսի խմբեր կային, հատկապես ձախակողմյան մտավորականության շրջանակներում, որ այն ժամանակ այսպես բավական կարող ուժեր Թուրքիայում, իրենց հետ մենք ունեինք հետաքրությունների շահերի հատման կետեր, այդ խմբերը որպես կանոն կապված էին նաև արևմուտքի հետ, եւ հնարավոր էր նաև այսպես երրորդ երկրների միջոցով այդ խմբերի հետ աշխատանք, որը տարվում էր։ Այդ ժամանակ նույնիսկ այսպես որոշ նախագծեր եղան, որոնք բացվեցին Հայաստանում, որոնք ուղղված էին թուրքական լսարանին այդ նույն խմբերի հետ աշխատանքի համար, ասենք, բացվեց այդ ժամանակ Էրմենի հաբեր կայքը, որը հայ, հայկական նորությունները հայկական տեսակետով ներկայացում էին թուրքերենով, որը բացառիկ, այսպես երևույթ էր, եւ մինչեւ հիմա մնում է այդպիսին միակ, հա։ Այսինքն այդպիսի նախագծեր կային, խմբեր կային, աշխատանքներ կային եւ այլն։ Ցավոք սրտի 2011 թվականի գործընթացի տապալումից հետո ըստ էության մի շատ կարևոր էստիս մի շատ կարևոր սխալ արվեց, այդ սխալն այն էր, որ այդ process-ը համարվեց ավարտված եւ
վերջ, հա, չեղավ այդ process-ի լիարժեք վերլուծություն եւ լիարժեք, ուրեմն, ուսումնասիրություն, որը մեզ կարող էր տալ բազմաթիվ փաստեր, այդ թվում նաեւ ձեր նշած համատեքստում, այսինքն այդ Թուրքիայի ներսում ինչ խմբեր կային, որոնք որ նախ այդ process-ին ինչպես էին արձագանքում եւ հնարավոր էր արդյոք նրանց հետ շարունակել աշխատանքը հետագայում, օրինակ նվազեցնելու նույն պատերազմի ժամանակ ագրեսիայի մակարդակը եւ այլն եւ այլն։ Այդ աշխատանքը չարվեց այդ ֆուտբոլային դիվանագիտության ավարտից հետո, չարվեց բնականաբար նաև 2018 թվականից հետո, թեև 18 թվականից հետո նաև ձեր խոնարհծառայի կողմից եւ իմ գործընկերների կողմից այդպիսի առաջարկի փաթեթ ուրեմն եղել է, նաև այսպես ինչ-որ մա գործող իշխանություն էին։ Հիմա վերադառնալով բուն հարցին, արդյոք ներսում դեռևս կան խմբեր, այդ խմբերը գնալով նվազել են, որովհետև ինչպես ասի, հիմնականում դա նախկինում Ձախակողմյան կողմնորոշում ունեցող տարաբնույթ հասարակական կազմակերպություններն էին, գիտնականներն էին եւ այլն։ Այդ մարդկանց վիճակը Թուրքիայում խիստ վատացել է, դրանցից մի մասը վաղուց բանտում է, մի մասը երկրից դուրս է գտնվում եվրոպական թուրքական ուրեմն սփյուռքում, դրանց մի մասը լրացվել է կամ ուղղակի փոխել է տեսակետը, այսինքն այն մեր այն ինչ որ ռուսերենում ասում են յադերնի, հա, խումբը, այսինքն այն միջուկը, որը հնարավոր է, որի հետ հնարավոր հեշտ աշխատանք տալ կամ ավելի արագ աշխատանք տալ, այդ խումբը էլ չկա կամ չունի նախկին ազդեցությունը թուրքական միջավայրում, որ կար օրինակ նույն 2008-ին, 10-ին եւ այլն։ Այս առումով այո, շատ խնդրահարույց է, ցավոք սրտի, նույնիսկ եթե դրանք լինեին էլ, դա լուծում է մեր խնդիրների միայն մի չնչին տոկոսը, այսինքն դա մեզ առավելություն չի տալիս Թուրքիայի հետ հարաբերությունում, ինչ որ տենց առանձնակի, հա, բայց այնուամենայնիվ էլի կարևոր դետալ է, որովհետև ինձ թվում է ձեզ կարիք չկա ասելու, թե ինչքան բարդ բաներից է, այսպես, հա, բաղադրիչներից է կազմված դիվանագիտական աշխատանքը, առավելևս այնպիսի բարդ տարածաշրջանում, ինչպիսին է մեր ձաոր արևելքը, որի անկապելի մասն է Հայաստանը եւ Հայաստան, անկախելի մասն են Հայաստանը եւ Թուրքիան։ Այնպես որ ես կարծում եմ, որ այդ աշխատանքը հիմա էլ պիտի տալվի, դուք ասիք, արդյոք մենք ունենք այդքան լավ հակայտախություն, մենք հիմա ոչ մի բան չունենք ցավոք սրտի, այնպես որ այս բայ դրությամբ դրա մասին խոսելու բան չկա, բայց ամբողջ լավ գիտեք, որ հաջողության հասնելու հիմնական գրավականներից մեկը խնդրի ճիշտ ֆիքսումն է, արձանագրումը եւ հստ այդ արձանագրման համապատասխան գործողությունների ծրագիր մշակելը, այսպես ասած, բան, հա, դելը տեխնիկի, հա, դա ավելի, այսպես, ավելի պարզ բան է, կարևորը, որ արձանագրենք, որ այդտենց այդպիսի խնդիր ունենք եւ այդպիսի նպատակ ունենք, եւ նորից եմ ասում, դա անշուշտ կարևոր է եւ ինչ որ փուլում պետք է այդ ուղղությամբ աշխատանք տարվել։ Շնորհակալություն ձեզ։ Ես եմ շնորհակալ, ասեմ, որ ժամանակին Բերլինում մենք հանդիպել ենք Սերժ Սարգսյանին եւ Էդվարդ Նալբանդյանին, որոշ մոդելներ առաջարկել են։ Մեր խոսքը իհարկե վերաբերվում էր ավելի շատ քոչկիրիներին, դերսիմցիներին, Թուրքիայի եզդիներին, քրիստոնե արաբներին, չեմ ասում 4 իստամացած հայկական խմբերին, որ դուք լավ գիտեք, ցավոք սրտի իրականացավ, ոչ մի մոդելը չընդունվեց։ Ես կարծում եմ, որ լուրջ իշխանությունների դեպքում, ազգային իշխանությունների դեպքում Թուրքիայում կարելի է լուրջ օգտագործելով լուրջ երկրների ներսից պայթացնելու մոդելները Թուրքիայում լուրջ խնդիրներ առաջացնել։ Սպասենք արևմտյան հավելում անեմ, ես մի հավելում անեմ, այդ ձեր ասած հարցը շատ ավելի առաջնային, իմ պատկերացմամբ, իմ հավեստ կարծիքով շատ ավելի առաջնային է մեր ձոր արևելքի տարաբնույթ, ուրեմն ազգային եւ կրոնական փոքրամասնությունների ուղղությամբ բանել, որովհետեւ Հայաստանը այն ժամանակ ընկալվում էր եւ դեռևս ընկալվում է որպես տարածաշրջանում միակ այսպես հին բնիկ ժողովրդի պետություն, այդ պատկերացումը կա, օրինակ քրիստոնե արաբների մոտ կա, ասորիների մոտ կա, եզդիների մոտ կա, Իրաքի քրիստոնյաների մոտ կա եւ այլն, եւ այդ պատկերացումը մենք կարող է դառնալ մեր այսպես փափուկ ուժի
կարևոր հանգրվանից ձևերից մեկ, այսինքն SPC այս ժողովուրդների հետ աշխատանքը մեզ երկու հնարավորություն է տալիս։ Նախ այդ ժողովուրդները, եթե գնում են, օրինակ, ստիպված են իրենց լքել իրենց բնորանը, ասենք Սիրիայի հյուսիսը, Իրաքի հյուսիսը, չմտածեն Եվրոպա գնալու մասին, այլ գան Հայաստանում ապրեն, որը մեր համար կրիտիկական զանգված է, մենք այդ հանրույթի հետ աշխատելու փորձ ունենք, իրենք մեզ խոշորաշու բարեկամ ժողովուրդներ են, և դա մեզ մեր դեմոգրաֆիական վիճակին էլ է նպաստում։ Երկրորդ հանգամանք, որ եթե այդ մարդիկ շարունակում են ապրել այս պետությունների տարածքում եւ Հայաստանի Հանրապետությունը հանդիսանում է այսպես ճաշված պետություն չունեցող ազգային կրոնական փոխգրամասնությունների հովանավոր, ապա դա մեր համար պատկերացնում է դրացիչ դենք զառում են մեր դեսպանները այս տարածաշրջանում, եւ սա չօգտագործել է, այն ինչպես այսօրվա մեր զրույցի ընթացքում մի քանի անգամ ասացինք, այսպես մեր կոպից կոպտագույն սխալներից մեկը կարող է լինել, այսպես որ այստեղ բազմաթիվ բաներ կան անելու, հնարավորություններ կան անելու, ես մի քիչ չեմ հավատում ներսից պայթացնելու վերաբերյալ, թե Ադրբեջանի, թե Թուրքիայի, ուրեմն մասով էլ լինի այդ ներսից պայթացնելու տարբերակին, բայց այն, որ ազդեցության լծակներ կարելի է ստեղծել այդ հանրույթների միջոցով, այստեղ երկրորդ կարծիք կարծում եմ չկա։ Շնորհակալություն, ասեմ, որ իրենք այստեղ են մեզ Եվրոպայում շատ հաճախ մոտենում մեզ եւ մեզ առանձնակի ակնածանքով են դիմավորում իրենց համայնքային սրահներում, այդպես այդ ազգերը փնտրում են մի հայրիկի, որ անտեր են մնացել եւ իրանք այդ հայրիկի դեմ կերպարը կտեսնեին Հայաստանում։ Տարբեր մոդելներով նրանց ցեղասպանությունների ուշարձանները կանգնեցնելով, նրանց անունով պուրակներ դնելով, եւ նաև դա կբերեր լուրջ կապիտալ երկրի համար, որովհետև նրանք ներդնելու տեղ չունեն։ Նրաններ չունեն մեծ պետական ինչ-որ փոքրիկ ավտոնոմիաներ գոնե, բայց նրանք Հայաստանի կերպարում տեսնում էին այդ և ներդրումները, և նաև քաղաքական այդպես տանիք ունենալու հանգամանքը։ Լավ, դա իհարկե հետագայի խոսքը։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն ձեզ։ Հաջորդ հարցը Ավո։ Բարի երեկո բոլորին։ Բարի երեկո։ Նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Արփա թիմին նման հետաքրքիր ու կարևոր հարցերը կազմակերպելու համար, մեր հյուրին բազմաթիվ հետաքրքիր ինֆորմացիաներ ու հետաքրքիր զրույցի համար։ Հարցս հետեւյալն է. Դուք մեզ նկարագրեցիք, որ ի պաշտոնե հանդիպել եք որոշակի դեպքերի, որը ինքն իրենով խոչընդոտներ է հանդիսանում մեր երկրի զարգացման համար եւ այդ տեսակ բացասական ազդեցություն ունի մեր երկրի համար։ Ձեզ ուզում եի տալ հետեւյալ հարցը. Ինչ էլ քայլեր կամ խոչընդոտներ ի պաշտոն է հանդիպել եք, որը որ կարող եք, այսինքն հնարավոր է մեզ ժողովրդին ասելու, պատմելու, այսինքն գաղտնիության սահմանում չէ, այդ տեսակ էլ ինչ խոչընդոտներ կարող մեզ։ Այո, այսինքն խնդիրներ, որը որ չեն թողում երեկ զարգանալուն առաջընթացին ու այդ տեսակ, էլի։ Դե խնդիրները, շնորհակալ եմ արդի համար, Ավո ջան, խնդիրները իրականում շատ են, և դրանց մի մասը, ուղղամ սա շատ հստակ էլ է, արձանագրենք միասին, որ երբ որ մենք ընդհանրապես խոսում ենք Հայաստանի խնդիրների մասին կամ հայության խնդիրների մասին, մենք երբեմն մտածում ենք, որ այդ խնդիրները մեր մոտ կան, որովհետև մենք լավը չենք կամ չենք վատ ղեկավարներ ունենք կամ չեմ ամենա անբախտ ազգն ենք, դրա համար մեր մոտ կան, չէ, այդ խնդիրները ծագում են բոլոր տեղերում, և եստեղ պետք է որ ասում եմ, սենց մի անգամ եւս շեշտեմ այն հանգամանքը, որ պետություն ստեղծելը եւ պահելը շատ բարդ գործ է ինքնին, հա, ինքը պահանջում է իսկապես լուրջ ռեսուրսներ, եւ այն պետությունները, որոնցում այսօր դուք եք ապրում, որոնք այսպես առանձնանում են իրենց առաջադեմությամբ, դրանք բարդ աշխատանքի ոչ միայն արդյունք են ինչ որ ժամանակ, այլ շարունակում են լինել բարդ աշխատանքի արդյունք։ Ուրեմն մեզանում կան բազմաթիվ այդպիսի խնդիրներ, այդ խնդիրների մի մասը օբյեկտիվ են, այսինքն դրանք չեն կարող լուծվել, որովհետև չկար դրա համար անհրաժեշտ ռեսուրսը, չկար, այնուամենայնիվ ռեսուրս ասելով ես
բնավ նկատի ունեմ գումարը, հա, նկատի ունեմ այդ ունեմ կադրերի ռեսուրսը։ Ասենք պատկերացնում եք, չէ, 90-ականների պատերազմը վարել ու հաղթել են մարդիկ, մասնակցել են մարդիկ, հա, այդ երեք կոմպոնենտներն էլ իրար հետ, որոնք որ, ասենք մի մասը ինքնաբես կրծություն չուներ, մի մասը անում էր ենվրասման յուղով, հա, եւ այլն։ Ուրեմն սա շատ կարևոր հանգամանք է։ Եվ մենք այդ իրոք ունենք խնդիրներ, որոնք որ օբյեկտիվ են։ Հիմա եթե գալու լինենք այսպես ասած այս վերջին շրջանի խնդիրներին, որոնց որ ես ականատես եմ եղել նույն ասենք պատերազմի առաջին 10 օրերին, երբ որ ես ինքս Ստեփանակերտում էի, ուրեմն կար շատ շատ մի պարզ բան ձեզ ասեմ, որ ասենք ինչի չի արվել, որը օբյեկտիվ խնդիր չի, էլի սուբյեկտիվ խնդիր է։ Տեսեք, պետությունը որպես կանոն պարտավոր է ունենալ ճանապարհային քարտեզ ցանկացած ուրեմն արտակարգ իրավիճակի համար։ Այսինքն, օրինակ չեմ, երկրաշարժը դու ունես հստակ պլան, թե ինչպես պետք է վարվի պետական առաջին ինստիտուտից մինչև վերջին ինստիտուտը, ինչպես պետք է կազմակերպվի, չեմ, առողջապահությունից մինչև անվտանգության համակարգը եւ այլն։ Այսինքն սա կոչվում է անվտանգության պրոտոկոլներ, այդպես է տերմինը, հա։ Եվ պետությունը պարտավոր է անդադար, անկախ նրանից այդ իրավիճակը կստեղծվի թե չէ, ինքը միշտ պարտավոր է գնահատել իր շուրջ եղած ռիսկերը եւ համաձայն այդ ռիսկերի մշակի այդ պրոտոկոլները, ճանապարհային քարտեզները, այսինքն բանա էլի, instruction what to do in case of, հա, ինչ անել այս ինչ իրավիճակում։ Դա ցանկացած պետություն քիչ թե շատ կայացած ունենում է, դրանով զբաղվում են հատուկ պետական ինստիտուտներ, դրանք պարբերաբար թարմացվում են եւ այլն։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը այդպիսի վերջին մեծ բանը արելա, այսպես ասած, նախապատրաստական աշխատանք արելա 2015 թվականին Շանթ զորավարժության շրջանակներում, որին էլի ձեր խոնարհ ծառան մասնակցել է։ Եվ ուրեմն այնտեղ մենք օրինակ ունենք մի հատ այսպես ամբողջական հաստ փաթեթ, մի հատ վոլյում, մեծ հատոր, որը որ նվիրված է տեղեկատվական քաղաքականություն։ Այսինքն ինչպես պետք է վարել տեղեկատվական քաղաքականությունը, եթե օրինակ լինում է պատերազմ Ադրբեջանի կողմից, հա։ Այսինքն սկսած նրանից, թե ինչ նամակներ եւ ինչ բովանդակությամբ նամակներ է պետք ուղարկել, ասենք Ադրբեջանում ապրող թալիշներին, ավարտած նրանով, թե ինչպիսի բաներ, որ ինստիտուտները պետական պետք է մասնակցեն, ասենք ինֆորմացիոն քաղաքականության, քարոշչության մշակմանը, ինչպես պետք է աշխատել Ասփյուռքում եւ Հայաստանում առկա կամավորական խմբերի հետ, որոնք այս պատերազմի ընթացքում ֆանտաստիկ գործ արեցին, այդ թվում նաեւ դուք, հա։ Այդ ամեն ինչը հստակ գրված է, ով պիտի դրանով զբաղվի, ով պիտի համակարգի, ինչ ճանապարհով, ինչ ժամանակացույցով եւ այլն եւ այլն եւ այլն։ Այդ ամեն ինչը մշակված է։ 2020 թվականի սեպտեմբերի 26-ին սկսած պատերազմի հաջորդ օրը պահանջ էր դրվել, որպեսզի այդ փաստաթուղթը հանվեր այդ հատ օրը պատրաստած, հա, որի վրա ճկնել են, ասենք, մոտապես մի 150-200 հոգի, հա, մարդիկ, մասնագետներ ամենատարբեր ոլորտներից։ Այդ հատ օրը, որը պետք է դրվածներ մեր սեղանին ու որով մենք պետք է առաջնորդվենք, մենք տենց էլ չստացանք։ Այսինքն նախ այն մարդիկ, ովքեր որ հիմա իշխանություն են, իրանց ասում ենք սենց բանկը, իրանք ասում են հա, այսինքն ասում տեղակ չեն, որ տենց է ձևը, հետո երբ որ ասում ենք տվեք այդ թուղթը, ասում են հա, կտանք, ու տենց էլ մինչև ես պատերազմից 2 օր առաջ են ինձ զանգել, վերջից պատերազմի նոյեմբերի 8-ին թե 7-ին են ինձ զանգել, ասել են մի քանի օրից կլինի, այսինքն պատերազմը արդեն պրծնելու վրա էր, հա, եւ մենք տենց էլ ստիպված ենք նորից հեծանիվ հորին են ինչ որ առումով, քանի այն նախապատրաստական աշխատանքը, որը արված էր, որը պարտադիր է ցանկացած պետության համար, ոնց որ ասենք գլխավոր շտաբ ունի իր ռազմական չոր պլանները, չէ, եթե հարցակումը լինում է այս թևից ոնց ենք պատասխանում, եթե լինում է այս ինչ թևից ինչ ենք անում եւ այլն, այդ նույնը կա նաեւ ինֆորմացիոն ճակատում, ասենք այդ բանը տենց էլ չարվեց, եւ օրինակ դա էր պատճառը, որ ասենք 4-րդ օրը լուր տարածվեց, որ ասենք մենք գետաշենն ենք գրավել, թեև դա լրիվ ապատեգեկատվություն էր, ընդ որում ամեն հանրականությամբ թուրքական մշակված ապատեգեկատվություն էր։ Այսինքն այսպիսի հարցը խոսում այն մասին, որ մենք ոչ կոմպետենտ մարդիկ ունենք, որոնք որ այդ խնդիրը այսպիսի խնդրի ծագման դեպքում չեն անում համապատասխան քայլեր։ Սա իսկ է շատ ֆայտուն օրինակ է, թե ոնց, որ ասում եմ, մենք կորցնում ենք հերթական հնարավորությունը, ու զրոից պիտի ինչ-որ բաներով, ֆիդայական ոճով, տենց օթից հիշելով, թե ընդեղ ինչ ենք գրել,
որը պետական փաստաթուղթ է, հա, դա հասանելի չի առանձին ինձ մոտ, հասանելի չի Պողոսի մոտ, դա կա համապատասխան տեղում դրված եւ դա ընդհանրապես պետք է հանել ու վերը դներ սեղան։ Սա ընդհանրապես մի օրինակ է, իսկ ինչ վերաբերում է, ասես, ավելի այսպես լայն խնդիրներին, սա նիշեվոյի խնդիր է, այսինքն սա մի ոլորտային խնդիր է, իսկ ավելի լուրջ խնդիր, օրինակ ես կարծում եմ, այնա, որ մենք նոյեմբերի 10-ից հետո փաստացի Իրանի հետ որևէ լուրջ դիվանագիտական, ռազմաքաղաքական որևէ լուրջ համագործակցություն, համագործակցության ուղված քայլ Հայաստանի Հանրապետությունը չի արել։ Սա ես կարծում եմ, այս պայն մեր ամենամեծ խնդիրներից է, եւ այդ խնդիրը ինչքան մենք ուշացնենք անելը, այնքան մեր, այսպես ասած, եղած քիչ հնարավորությունները էլ ավելի պակասացնելու ենք։ Ես այս ցանկը, ինչպես կրահում եք, կարող եմ շարունակել անվերջ, բայց որպեսզի ձեր գլուխը չտանեմ, կբավարարեմ այս երկու իր տարբեր ոլորտների, բայց խոշորաշով նույն հարցին վերաբերվող օրինակներով, եթե էլի ինչ-որ բան հետաքրքիր է, էլի խնդրեմ անձնականով կարող եք պատասխանել գրել։ Շատ բարի, շնորհակալ եմ պատասխանի համար։ Հարցը հենց հիմնականը դրան էր ուղղված, այսինքն ես վերջի ժամանակահատվածում, այսինքն իրանք ինչքան ժամանակա որ պաշտոնավորում են, օրինակ մասնագետների կողմից, երբ որ կազմում են ծրագրեր, ուղարկում են համապատասխան բաժիններ, որտեղ որ պետք է դրանով զբաղվեն, ինձ հետաքրքիր է դա, իրանց կողմից ինչ քայլեր են կատարվում, մերժվում են, այսինքն ցանկություն կա, նպատակ կա երկիրը տանելու զարգացման, թե իրանք իրանց պաշտոնը զբաղացնելով ի հակառակը, այսինքն ամեն ինչ անում են, որ երկիրը գնա ավելի քաոսային վիճակի։ Դա ես դասի բարձ օրինակ եմ բերեմ, ասում եմ դուք ինձ սա ադրեցիք, որպեսի բերեմ, եւ լսել եք, որ պատերազմի ավարտից հետո անընդհատ ասում են, որ տեղյակ չէին, որ Թուրքիան հարձակվելու է, նորություն էր Սիրիացի ԱԱԲ-կիչների տեղափոխումը Արցախ, դա առանձին սուտ է, որովհետեւ արդեն հուլիս ամսին, ես դրա մասին անձամբ տեղյակ եմ, արդեն հուլիս ամսին զեկուցվել է, որ ուրեմն Հայաստանի, ասենք Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից Արցախի, սա Արցախին սահմանամերձ տարածքներ են տեղափոխվել, ուրեմն Սիրիայից ԱԱԲ-կիչների առաջին պարտիան, այսպես ասած, հա, այսինքն առաջին խումբը, ու դրան որևէ արձագանք չի եղել ոչ մի նախապատրաստական աշխատանք, իսկ հիմա էլ հայտարարվում է, որ իրանք դրա մասին պատահական իմացան, անկանխատեսելի էր, չգիտեմ, բան էր, անսպասելի էր, որ տենց բան եղավ, ինչը բացարձակ սուտ է, հա, ու այդպես կարելի է շատ ավելի շատ բաներ խոսել, բայց այս ձևաչափը թույլ չի տալիս դրանց անդրադառնալ։ Դեմ այլ հարցեր կան։ Հասկանալի է, սադրել է, ճիշտ ասած, ծեր չունեմ, հարցս տալիս եմ մեկը նրա համար, որովհետև Չէ, կատակի։ Հա, գիտեմ, հասկանալի է։ Այդ հասկանալի է։ Ինչ համար եմ այդ հարցերը կարևորում ու տալիս, մեր հասարակ ժողովրդի համար իրար մեջ խոսակցությունը մի փոքր այլ է, բայց երբ որ ի պաշտոնե մարդն է այդ բոլոր հարցերը բարձրաձայնում ու տալիս հարցերի պատասխան, այդ ժամանակ խնդիրները ու հարցերի լուծումները մի փոքր այլ լինում, ու հենց դրա համար է կարևորում, երբ որ ի պաշտոնե մարդը բարձրաձայնում այդ հարցերը, մեզ մարդկանց ավելի հեշտ ու հասկանալի է դառնում մեր հետագա քայլերը, թե որ ժամանակ ինչ պետք է անենք ու ինչ սպասենք, այսպես ասեմ ավելի կոնկրետ։ Հասկացա, այո, հա, շատ ճիշտ եք, շնորհակալ եմ հարցի համար։ Ձեզ ձեզ շնորհակալ, ու արփա թիմին նման հետաքրքիր զրույց կազմակերպելու համար։ Շնորհակալություն շատ։ Շնորհակալություն Անի ջան, եթե չունենք հարցեր, կարծում եմ պարոն Գեղամյան Հայաստանը արդեն ուշ է, չգիտեմ ժամանակի մեջ ինչքան կարող եք եւս տեղալ։ Եվս 8 րոպե, եթե կան հարցեր։ Այո, լավ, դե ուրեմն եկեք սահմանափակվենք այսքանով պարոն Գեղամյան եւ փորձենք ամփոփենք։ Շատ բարի Անի ջան։ Դերավ եկեք փորձենք ամփոփել պարոն Գեղամյան թերևս վերջին հարցը եւ որովեր ամփոփենք։ Պարոն Գեղամյան, հայության եւ այսպես ավելի կոնկրետ սփյուրքը հայության անելիքները մի փոքր քննենք, մեկնաբանենք, որից հետո էլ կամփոփենք մեր այսօրվա հիանալի երեկոն։ Շնորհակալ եմ։
Շնորհակալեմ։ Ռուս հեղափոխականները 1800-ականների վերջին, երբ որ հավաքվում էին ու խոսում էին խնդիրներից իրենց պատկերացումով, միշտ վերջում ասում էին «Ладно, а что делать, а? Лав, բա ինչ անել»։ Հիմա բնականաբար հասկանալի է, այս հարցը մշտապես հնչում է բոլոր դասախոսությունների վերջում։ Ես 3 կետով պետք է պատասխանեմ. ներողություն, եթե նախապես ներողություն, եթե այն չի բավարարելու, այն իմ պատասխանը չի բավարարելու ձեզ, նախապես ներողություն եմ խնդրում։ Ուրեմն իմ կարծիքով կա 3 կարևոր կետ։ Առաջինը, ինչ անել։ Առաջին հերթին, սիրելի հայնակիցներ, պետք է արձանագրել իրողությունը, այսինքն մենք պետք է ոչ թե այդպես խուսափենք խնդիրներից խոսելուց, ասենք դե լավ, սա վերջացավ, լավ եկեք հիմա չխոսենք, որովհետև ցավոտ է, մի քիչ ավելի ուշ դրա մասին անդրադառնանք, հետո մի օր դրա մասին կխոսենք, կամ ասել, որ դե չէ, ամեն ինչ լավ է, դժվար օրինակ Հայաստանի վրա ինչ որ մեկը նորից հարցակվի, որովհետև ամեն ինչ վերջացած է, այդպիսի բաներ չպետք է լինեն, այսինքն մենք ինչքան էլ ցավոտ է, ինչքան էլ բարդ է, մենք պետք է հստակ կարողանանք արձանագրել Հայաստանի ու հայության շուրջ այս պահին կախված միանգամայն շուտ միանգամայն այսպես առաջնային նշանակություն ունեցող խնդիրները։ Ես դες թույլ տվեք անձնական օրինակ վերել, ինչպես արդեն ասեցի, ես կորցրել եմ իմ հայրական տունը եւ կորցրել եմ իմ հոր գերեզմանը, որ անցել է այս պահին Թուրքերին, բայց ինչքան էլ ինձ համար դժվար է այս թեմային անդրադառնալ անձնական պատճառներով, բայց ես հասկանում եմ, որ իմ քաղաքացիական եւ ազգային պարտքն է այս թեմաների մասին հետեւական խոսել, գնալ Արցախ, այդ ամեն ինչը սեփական աչքով տեսնել, որովհետեւ չտեսնելը նշանակում է այդ խնդիրներին պատշաճ չպատրաստել։ Ուրեմն սա առաջին հարցն է։ Երկրորդ հարցը, որ մեզ համար էլի էական է, պետք է փորձել ինստիտուցիոնալիզացնել մեր պայքարը, այսինքն մենք չպետք է տարվենք երկրորդային նշանակության հարցերով, այլ պետք է ուրեմն առաջնային նշանակություն հարցերի շուրջ համախմբենք ռեալ ջանքեր։ Այստեղ կբերեմ այսպիսի օրինակ, հա, ասածից։ Օրինակ, ժամանակին մենք ֆանտաստիկ շատ ռեսուրս ենք ծախսել, օրինակ ինչ որ պայմանական Եվրատեսիլում Հայաստանին ձայն ապահովելու համար, հա։ Հիմա էլ վերջ, այդ դրանցով տենց բաներով չենք կարող մեզ շռայլություն թույլ տալ եւ զբաղվել։ Մենք պետք է զբաղվենք առաջնային կարևորություն ունեցող խնդիրներով։ Այդպիսի խնդիրները այն առաջին կետում արդեն պիտի արձանագրած լինեն, այսինքն գիտենք որոնք են դրանք ու այդ ուղղությամբ պետք է տանենք։ Այս պահին օրինակ առաջնային խնդիրը մեզ համար համայնքային ռեսուրսները համախմբել նույն, ասենք, բանի այս միջանցքի թեմայով հակազդեցություն ստեղծելու համար եւ պահանջելու օրինակի համար, հա, շուտով ընտրություններ են, որ ով ուզում է լինի, ով ուզում է լինի իշխանություն, ով որ հավակնում է իշխանություն, այդ խնդիրը մեր բոլորի խնդիրն է, ու դուք ուզում եք դառնալ Հայաստանում պատասխանատու մարդ, ուրեմն պարտավոր եք մեզ հստակ ասել, ո՞նց եք անելու, որ օրինակ կանխեք միջանցքի հարցը, ո՞նց եք անելու, որ տարածաշրջանային անվտանգության նոր համակարգը կառուցեք, ռեալ քայլեր, ոչ թե այսպես օթում չորսիրուն խոսքեր, որոնք անիրական են, հա։ Իսկ դա նորից իմ ասում հնարավոր է, եթե խնդիրներն արձանագրեն, այս արմով Սփյուռքը պետքա ռեալ ինքնակազմակերպի եւ ռեալ խնդիրներ դնի Հայաստանի պաշտոնյաների արչեւ, հայկական կազմակերպությունների արչեւ, վերջ, մենք այլևս ձևացնելու հնարավորություն չունենք, էլ չենք կարող դա անել։ Այն անգլերենում շատ լավ բառ կա, pretend, հա, մենք չենք կարող այլևս pretend անել, որ ամեն ինչ լավ է, մենք չգիտեմ ուժեղ ես ունենք, ուժեղ Սփյուռք ունենք, չէ, ժամանակն է Սփյուռքը այս արմով ինստիտուցիոնալիզացնել խնդիրներ լուծելու համար։ Եվ վերջապես երրորդ բանը, երրորդ կետը, դա ոչ մի դեպքում, սա մի քիչ ավելի խոհափիլիսոփայական է, ոչ մի դեպքում մենք չպետք է, այսպես ասած, ընկճվենք ու մտածենք, որ ամեն ինչ կորած է։ Կարծեմ դեզանից մեկը հարցրեց ամենասկզբում, որ փաստացի արդեն եղել է միջանցք, այլ ինչ կարող ենք անել, չէ, չի եղել, եւ եթե նույնիսկ եղել է, ապա պետք է պայքարել, որ այն չլինի, հա։ Սա միջանցքի վրա եմ կենտրոնացնում, որովհետեւ այսօր հիմնականը դրա շուրջ ենք խոսել, բայց այդպիսի խնդիրներ այլ եւս կան, ասենք Հայաստանի Հանրապետության էլի ցանկացած իշխանության պետքա պարտադրել, որ ինքը իրավունք ունի ասելու, որ դե Արցախի հարցը այլևս ռուսների լուծելու հարցն է, մենք մեր բաժինը արել ենք, մեկ-մեկ փող կուղարկենք ու վերջ։ Դե ո՞նց կարելի է այդպես բան ասել, հա։ Ուրեմն մենք պետք է այս առումով չհիասթափենք, չխուսափենք պայքարից ու հասկանանք, որ այդ մեր պայքարը ինչ որ
բանի չի հասնելու, հանգրվանի չի հասնելու ու վերջ, դրանից հետո կարելի է ոչինչ չանել ու խնդիրները բոլոր այլևս խնդիրներ չեն առաջանա։ Խնդիրներ միշտ են առաջանում, եթե մենք ուզում ենք պետություն ունենանք այն այսպիսի բարդ տարածաշրջանում։ Եվ ավելին ասեմ, հայկական պետության կենսունակությունը նաև ձեր համսփյուրքում ապրող հայության կենսունակության այս պահին գլխավոր գրավականն է։ 19-րդ դարի վերջին Լեհաստանում ապրում է շուրջ 1 միլիոն հայություն։ Այսօր այդ 1 միլիոն հայությունից որևէ մեկը չի պահպանել իր ազգային ինքնագիտակցությունը։ Այնտեղ կան 30,000 հայեր, որոնք հիմնականում խորհրդային շրջանում կամ post-խորհրդային ժամանակաշրջանում Հայաստանից գնացած մարդիկ են։ Այս ամեն ինչը ցավոք սրտի սպասում է հայկական բոլոր համայնքներին և շատ արագ է սպասում, եթե հայկական պետություն չլինի։ Այնպես որ հայկական պետությունը նաև համար հայկական պետության կենսունակությունը համարեք ձեր անձնական խնդիր է։ Որքան էլ որ դուք այլևս այլ երկրների քաղաքացիներ եք, որքան էլ ձեր խնդիրները լրիվ ուրիշ են, բայց համարեք, որ ձեր նաև այդ երկրներում ապահովության գրավականներից մեկը հայկական պետության ուժեղությունն է, ուրեմն ձեր ջանքերը պետք է շարունակաբար ուղղացնեն այս պետության ուժեղացմանը։ Այլապես մենք ցավոք սրտի հայտնվել ենք ասորիների կարգավիճակում, այն որ մոտ մի աշխարհում մի 300,000 հոգի է մնացել ու տենց յոլա են գնում առանց որևէ հույսի, առանց որևէ նպատակի ու զրկված սեփական բնորանում ապրելու հնարավորությունից։ Մեր պարագայում դեռ ամեն ինչ կորած չէ, մենք ունենք շանսեր հաղթահարելու այս խնդիրը, ավելի բարդ իրավիճակներից ենք դուրս եկել, հիմա էլ կարող ենք դուրս գալ, բայց այդ դուրս գալը պետք է հիմնված լինի համազգային ռեալ կամքի, համազգային հնարավորությունների վրա։ Ես ասեմ, որ մեր կողմից հիմա մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի սփյուռքի մասնակցությունը պետության կառուցմանը լինի նոր մակարդակի վրա, այսինքն որ ասենք մեր սփյուռքի հայրենակիցները ոչ թե ուղղակի 1-1 օգնություն ուղարկեն ու տենց դրանով վերջանան նրանց մասնակցությունը մեր պետության կենսունակությանը, ոչ, այլ նրանք կարողանան մասնակցել մի շարք ոլորտներում ռեալ աշխատանքին, ռեալ հարցերի լուծմանը, հա, ես չեմ ասում, որ իրենք կարողանան նաև կարևոր պաշտոններ զբաղեցնել եւ կարևոր ոլորտների համար պատասխանատու անձին հանդիսանալ։ Սա մեր համար օրակարգային խնդիր է եւ ես անձամբ իմ ընկերները մեր այսպես համախոհները մենք բոլորով այդ թեման առաջ ենք տանում, այնպես որ ֆրոնտը գնալով պիտի որ լայնանա եւ դուք իսկապես անելիք ունեք։ Այն եթե ես իմ ասած հերթականությունը պահվի, ըստիս հնարավոր է հասնել էֆեկտիվ արդյունքի։ Հակառակ դեպքում մենք ունենալու ենք տենց էլի մի քանի լավագույն դեպքում 2-3 տասնամյակ էլ այսպես խրխրոց եւ դրանով ամեն ինչ կավարտվի։ Ես հույս ունեմ, որ մասամբ գոնե կարողացա բավարարել ձեր հարցի պատասխանը։ Այո, շնորհակալություն, շնորհակալություն պարոն Գեղամյան, շնորհակալություն ձեր ժամանակի համար, շնորհակալություն մեզ միանալու համար, այո, թեև հաճելի երեկոն, հա, այսպես ասեցի, բայց ամեն դեպքում շատ ցավոտ հարցեր ունենք, որոնք հնչեցրեցինք, բայց կարծում եմ ձեր պատասխանների մեջ կար ոգևորության, չեմ ասի նշույլներ, բայց սակայն կային ոգևորիչ այսպես խոսքեր, հույսով ենք մոտ ապագայում կտեսնենք մեր բոլորիս իրազած հայրենիքը։ Եվ այո, սփյուռքի մասնակցությունը ձեր ասած հետադարձ հայացքներով, հա, դեպի մեր սանդղակներով կփորձենք, այո, հասնել մաքսիմումի։ Շնորհակալություն կրկին, շնորհակալություն։ Այո, մի հարց, եթե կարելի է, վերջի հարցը։ Անի ջան, ճիշտ ասացա, պարոն Գերամյանը։ Ոչինչ, լսում եմ։ Անին ոնց այլա մերժել։ Այո, շատ կարճ հարց է, դուք հույս ունեք վերջում այս ամեն խնդիրներից հետո, որովհետև շատ մարդիկ են գրուպայի մեջ այդ հարցը տալիս։ Ես ունեմ հույս։ Այո, այո, հույս ունեմ, որովհետև տեսեք Անի ջան եւ բոլոր նրանք, ովքեր որ այս հարցը տալիս են, ես չեմ պատրաստվում լքել Հայաստանը, ես պատրաստվում եմ ապրել Հայաստանի Հանրապետությունում, բնականաբար ես ամեն ինչ անելու եմ, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը լինի այն պետությունը, որտեղ որ ոչ թե խուսափենք խնդիրներից, այլ ցանկացած խնդիր պատվով կընդունենք եւ պատվով կլուծենք։ Դրանց ճանապարհները կան, դա պահանջում է քրտնաջան աշխատանք, ոչ ոք չի ասում, ոչ ոք, ով որ ձեզ ասի հեշտ է,
իմացե որ նա արդեն խափում է չկան հեշտ լուծումներ պետության դեպքում այն էլ հայկական պետության այս տարածաշրջանում ուրեմն գոյության համար չկան հեշտ խնդիրներ եւ չկան հեշտ լուծումներ ով որ ասի ուրեմն վստահ եղեք որ սուտ է ես վստահ եմ անձամբ եւ իմ ընտանիքը իմ ընկերները մեր համախոհները մենք իմեն ուսանողները ես ամեն օր շփվում եմ փայլուն ուսանողների հետ որոնք եւս այսպես են մտածում ու ես վստահ եմ որ կարելի է հաղթահարել հիմա ուղղակի պետք է կենտրոնանալ ու հստակ նշել խնդիրները, այդ խնդիրները հերթով լուծելով գնալ։ Այս պահին առաջնայինը որ Հայաստանում լինի այնպիսի իշխանություն, որը կամք ունի գոնե, հələ չեմ խոսում կարողության մասին, կամք ունի պայքարելու հանուն Հայաստանի։ Սա շատ կարևոր է։ Երբ որ դու հանձնվում ես ու ի սկզբանե ասես, դե չենք կարող ոչինչ անել, ուրեմն քո մոտ երբեք ոչինչ չի ստացվելու։ Անձամբ ես վստահ եմ, որ մեր մոտ ամեն ինչ ստացվելու է, որովհետև Հայաստանը հավերժ է, քանի մեր մտքում Հայաստանը հավերժ է։ Իմ մտքում Հայաստանը հավերժ է, կարծում եմ ձեր մոտ էլ է այդպես։ Այո, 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 պարոն Գեղամյան, ինչպես ասացիք, Հայաստանը հավերժ է եւ այդ հավերժության, հա, այսպես մտքով էլ ապրում ենք եւ այդ հավերժության մտքով էլ բացել ենք այս խումբը, որի նպատակների մասին արդեն ծանոթացրել ենք, կան բազմաթիվ արդեն մեր նման մտախոմարտիկ, որոնք օրեցօր մեր շարքերը շատանում են, բազմանում են, հույսով ենք, որ անպայման կգա այդ օրը, որ մենք կունենանք մեր հզոր Հայաստանը եւ բոլոր այն մարդիկ, բոլոր այն սփյուռքերը, որոնք ինչ-ինչ պատճառով թողել են Հայաստանը կամ մյուս այս սփյուռքերը, ովքեր ծնվել են Հայաստանում, մի օր կվերադառնանք եւ վերջնականապես կառուցենք մեր երազած Հայաստանը։ Այդ օրը պետք է գա, այլ այդ օրը պետք է բերել։ Այո, բերել, շատ շատ ասացիք, բերել բոլորից ձեր ձեր բոլորի օգնության, մեր մյուս մասնակիցների, մեր բոլոր հյուրերի, ովքեր եկել մասնակցել են մեր երեկոներին, մեր խմբի մյուս մասնակիցների, ովքեր կարող են իրենց այսպես ասած ուժը ներդնել հայրենանը վեր գործում, ամենամեծ ցանկությունը դա է բոլորիս մոտ եւ հույս ունենք դա մոտաբակայում կիրականանա։ Դե ինչ, կրկին շնորհակալություն պարոն Գեղամյան, շնորհակալություն մեր բոլոր մասնակիցներին արփայի միանալու համար։ Հույս ունեմ, որ մոտաբակամ եւս կհանդիպենք, եթե դեմ չեք լինի։ Որտեղ ասում եմ, բակային բազմաթիվ հարցեր, որոնք կիսատ մնացին, այսինքն մեր մյուս մասնակիցները չհասցրեցին ձեզ հարցեր ուղղել։ Այսպես ասած, հաջողություն ենք մաղթում մոտապագայում հանդիպելու ակնկալիքով։ Այո, պինդ եղեք, լավ եղեք, Աստված ձեզ պահպանի։ Շնորհակալություն բոլորին, Աստված պահպանի հայազգին, բարի գիշեր եմ մաղթում բոլորին։ Բարի գիշեր։ Շնորհակալություն։